Բարև ձեզ, սարգելի բարեկամներ, ինքնաճանաչում հաղորդման այսօրվա մեր հյուրերն են Սաշա Հարությունյանը և Գագիկ Վարդանյանը, և լուսանկարիչ Սեն Ամերիկայի միացյալ նահանգներից։ Բարև ձեզ, պարոնակ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ հետ զրույցում ունենալու առիթի համար։ Ես կուզեմ ավելի մանրամասն դուք ներկայացնեք ձեզ, քանի տարի է արդեն Ամերիկայի միացյալ նահանգներում եք ապրում, հա, և հիմնական ինչն էր պատճառը, որ տեղափոխվել եք։ Երևի սկսենք Սաշիկից։ Սաշի ջան։ Շնորհակալություն, Վարդան ջան։ Ամերիկայում մենք ապրում ենք ընտանիքով արդեն 23-րդ տարին է։ Այդ շատ վատ ժամանակներն էին Հայաստանում, որ մենք տեղափոխվեցինք։ Այսպես ասած, շահեցինք այդ գրին քարտ կոչվածը, շահեցինք։ Չէինք ուզում գայինք, որտեվ հայրենասիրություն կոչվածը մեր մոտ մի քիչ ավելի ուրիշ էր, 88 թվականի շարժումները, այդ ամեն ինչը, բայց եկանք, հասանք Ամերիկա, 99 թվականից ստեղ ենք մենք, երեխաներս փոքր էին, որ եկել ենք, մեր մեջ դե սովետական զարգացած մարդ ենք, ես երևի իմ կյանքի ընթացքում, իմ տարիքի ընթացքում երևի սկսած Խրուշչովից մինչև այս նախական, այդքան թակավորներ ենք փոխել, տեսել եմ։ Չենք ուզում գայինք մենք Ամերիկա, բայց եկանք, ինչպես ասեցի, սովետական մարդիկ ենք, մեզ թունավորել էին, որ Ամերիկայում ամեն 17 վարգյանը մեկ, մի քիչ ող կենսագրական չրնի ես ասածես, բայց այդպես է, իրականությունն է ասում, որ ամեն 17 վարգյանը մեկ մարդ են սպանում, դե պատկերացնում եք, մենք եկել ենք, մարդ չկա ստեղ, ես կինս, երեք երեխան, մտել ենք տուն, փակել ենք զանավեսկիկով, ասենք զանավեսկին բացում, դուրս ենք նայում, արագ փակում ենք, վախենում ենք, հետո անցան ժամանակները, կամաց-կամաց այդ վարակույները բացվեցին, մենք դուրս եկանք, տեսանք, որ մեզ ոչ մեկը չի սպանում, այդ ինչ որ ասվել էր, սուտը սխալ էր, այդպես ապրում ենք, երեխաները սովորեցին, սովորելու ընթացքում ես ուզում եմ ես շեշտեմ, որ մենք կնոջս այդ ոչ մի դասախոսի չենք տեսել, ֆինանսական ոչ մի հարցը չի լուծվել այդտեղ, մի տղաս մաթեմատիկ է, պրոֆեսոր է, փոքր տղաս, մեծ տղաս նկարիչ է, աղջիկս նորից դիզայներ է, կինս էլ համալսարանում դասավանդում է, 45 տարեկանում նա երկու հատ համալսարան ավարտեց այդտեղ, Փառք Աստծո, Աստծուց ենքան գոհ, որ ես մինչև այսօր վրձինը ձեռքս նկարում եմ։ Շնորհակալ եմ իրանցից էլ, Աստծուց էլ շատ շնորհակալ եմ։ Այսինքն ասելս ինչումն է, Վարդան ջան, որ Ամերիկայից վախեցնում են շատ-շատ անգամ, վայ չէ, փախնենք այս կողմ, այն կողմ խոպան գնանք, բան նույն հայ մարդը կարող է այստեղ խոպան գա եւ աշխատի ավելի շատ մեծ գումար եւ իրեն ավելի լավ զգա, այդքան բան։ Մենք դեռ այդ խոպանի հանգամանքի եւ այդ պրոպագանդային կվերադառնանք, հավարոտ ասենք Գագի ջան, ձեր պատմությունը։ Ես էլ 99 թվին դուրս եկա Հայաստանից, միջև այդ շատ տեղեր եղա եւ բնականաբար միշտ վերադառնում էի այն հույսով, որ մի բան պիտի փոխվի։ Վերջը 99-ին վերջում հասկացա, որ Հայաստանում ուր գնում ես, ոնց որ բոլորը քեզ ասում են թող գնա ստեղից, ես շատ գործեր արեցի, ցուցահանդեսներ արեցի ամեն տեղ, Գերմանիա, Սիրիա, Ռուսաստան, Լենինգրադ, Պետերբուրգ, վերջը զգացի, որ ոչ մի բան չի շարժվում, նոր հայտնվել էր բանը, Ռոբերտը, Քոչարյան, վերջը ուղակի հոգնած ընտանիքով կարողացի ծաղել էլ, բայց ասեմ, ես փողոցով քայլում էի, որ արդեն անհնար էր, արդեն անհնար էր, անկեղծորեն եմ ասում, մտա պատահական տուրիստական գրասենյակ, ասի, ուր կարամ գնամ ընտանիքով, ասին միակ տեղը, որ ընտանիքով ընդունում է Արգենտինանը, օքեյ, ասի, 4 հատ վիզա կսարքեք, սարքեցին, ու ես գնացի Արգենտինա չունենալով այնտեղ ոչ մեկին, այնտեղ ապրեցին 20-25 տարի, մեծ գործեր արեցի, մեծ մոնումենտալ գործեր արեցի Բուենոս Այրեսում, ցուցադրվեցի Արգենտինայի լավագույն նկարիչների հետ, աշխատեցի Բրազիլիայում, Ուրուգվայում, վերջը մոտ 20-22 տարի լատինական աշխարհը լավ ճանաչելով և սիրելով, իսկապես, որտեղ
շատ մեծ հարգանք կա հայկական համայնքի նկատմամբ, ես ասեմ բոլորը իմանան, ուղղակի խոնարհվում են հայերի առաջ։ Հետո նրանց հետո ես պատվերներ եղավ, սկսեցի գնալ գալ Ամերիկա, Լոս Անջելես, և վերջապես մի օր տղես որոշեց, որ պիտի գա ստեղ ապրի, և ես էլ փոխվեցի, եկա Գլենդել, արդեն ճանաչում էի, կա շատ գնացեք է, ու հաստատվեցի Գլենդել։ Պարզ աստու ամեն թղթային հարցերը որպես արվեստագետ լուծվեց, ոտենց հիմա ապրում եմ Գլենդելում, ստեղծագործում եմ, ոնց որ Սաշիկը ասեց, տղաս հոգեբանը, համալսարանը այս ավարտի մաստերսը, ոտենց տեսանք շատ վատ օրեր, տեսանք շատ լավ օրեր, ճաշակեցինք կյանքի մատուցված և վատ և լավ սյուրպրիզները։ Շատ լավ, Գահիկ ջան, ենթադրում եմ, որ այսօրվա Հռոմի պապին անձապ ճանաչել եմ, հենց Արգենտինայի իր ծառայության ժամանակներից։ Այո, այո, ճանաչել եմ, Բերգոգլիոյա իր ազգանունը, իտալացիա, ինքը Բուենոս Այրեսի կարդինալն էր, և մի քանի գործեր են կարել, որ ինքը եկել է, ես ասեցի արդեն հայերը մեծ հեղինակություն ունեն, և այնտեղ որ ձևավորեցի Սուրբ Նարեկի եկեղեցին, կաթոլիկ, աթուրանիստ, իրան հանդիպեցի, բնականաբար շատ պարզ մարդ էր, իմա ժամանակ չէ իմա, որ Հռոմի պապ պիտի դառնա։ Պիտի դառնա։ Ինքն է չգիտեր։ Պարոն այդ մի, միջև մեր բուն թեմային անցնելը, որ բնականաբար մենք չենք կարող շրջանցել իրադարձությունները, որոնք կատարվում են Հայաստանում, և մեզ դիտողները եւ սպասում են անպայման, թե մենք ինչ պետք է ասենք, ինչ վերաբերմունք պետք է արտահայտենք այդ պրոցեսները վերաբերյալ։ Ես մի բան եմ ուզում իմ համար արձանագրեմ, տեսեք երկուսը էլ շատ հաջողված նկարիչներ, կայացած, որ բացառապես խնդիր չունեք ապրելով Ամերիկայի Միացյալ Նահանգներում, և կայացել եք որպես ամենակարևորը ձեր մասնագիտության մեջ, բայց երկուսի խոսակցության տոնալության մեջ բացակայում է երջանկությունը, ձեր խոսակցության տոնալության մեջ չկա զնգոցը, մետաղյա զնգոցը, որ հաջողված մարդու ձայնի մեջ կա։ Ինչն է, որ ձեզ այդ լիարժեքության զգացողությունը չի տալի, որովհետև ձեր ձայնը համենայն դեպս, ես էլ ձայնի մասնագետ եմ, ձեր ձայնը համենայն դեպս ինձ դա է ասում, ինչն է ձեզ սենց անլիարժեքությունը, սենց թերի ձեր հոգում թողե։ Վարդան ջան, ես մի փոքր դրվակ պատմեմ, երբ որ սովորում ենք Երևանում, այդ Քոչարի տուն թանգարանի տեղը երևի կհիշեք բոլորը, ծեցկի միր էր, չէ, մանկական աշխարհ էր, մենք առավոտները գնում ենք այդ մանկական աշխարհի հետևը, որ իրանց այդ խաղալիքների արգղները, որ ճարտում էին, մենք այդ փայտերը վերցնեինք, տանեինք, որ ռամկա սարքեինք, նկարանեինք, այդ վիճակներով անցել ենք, բայց այդ ժամանակ երևի ձայներիս մեջ ավելի զրնգում բան կար, քանց հիմա, ճիշտ նկատեցիք դուք։ Հիմի փառք Աստծո, ես էլ երևի գագիկներ, ասենք կդավի կամ եսի ինչի ոչ մի կարիք չունենք, կարիք չունեմ, ես էլ ցուցահանդեսներ եմ անում, մասնակցում եմ, խնդիրը դրանում է, բայց գիտեք, մենակ այդ նկարելով, մենակ կդավ ունենալով, ներկ ունենալով մենք համոզվեցի ես, որ մենակ դրանում չի կյանքը, երբ որ մարդու մեջ հոգևոր բանը կոտրված ա լինի, երբ որ քո երկիրը, քո Հայաստանը, մենք Ամերիկան շատ սիրում եմ, ով որ Ամերիկայի մասին վատ բան ասի, ուրեմն այդ մարդուց է այդ վատությունը, շատ լավ երկիր է, բայց մենք ունենք մեր երկիրը Հայաստանը, որ շատ սիրում ենք, որ այսօր չեմ կարող ասել վիրավոր է, խփված արդեն են աղավնին, որ ընկնում է արուն է գնում, Հայաստանի վիճակը այդ վիճակն է, ոնց կարող է ասենք իմ կամ Գագիկի ձայնի մեջ զրնգում բան լինի, ես համոզված եմ, եթե մի նկարիչ նկարում է, հոգով է նկարում, իրա մոտ մի բան ստացվում է, այսօր իրա ձայնի մեջ զրնգուր բան երևի չգտնեք դուք, շատ անհանգիստ են մեր հոգին։ Պարզավոր համարյա ամեն ինչ բացատրեց Սաշիկը, շատ դժվար է հեռվում ապրելը, հիմա այնտեղ Հայաստանում կասեն դեարի, հասկանում եք, ես մենք շատ խնդիրներ ունենք դրսում,
շատ խնդիրներ ունենք, մենք պետք չի որ մենք Հայաստան, Բուենոս Այրեսում շաբաթատերտ կա Արմենիա, կներեք չգիտեմ շեղվում եմ թե չէ, բայց տեղինա հարցազրույց վերցեցին մի օր, ես ասացի այդ սփյուրք բառը մեզ բաժանում է, սփյուրք բառը բաժանում է, անցած օրը մի հատ նկարիչներից մեկը, որ հին ընկեր էլ չի, ինձ մեղադրեց, որ դու Գլենդելից ես խոսում, կարևոր չի ես որտեղ եմ, ես պիտի գնամ Մայամի եւ երեւի Փարիզ գնամ, ուր էլ գնամ, կարևորը որ մենք աշխատենք Հայաստանի համար, պետք է աշխատենք Հայաստանի համար, եւ այս տխրության բանը նախ վաղուց աշխարհը բացվել է, աշխարհը արդեն չի լոկալ մտածողությունից զրկվել է, եւ Սաշիկի ու իմ տխրության այդ ձայնի զնգունության երեւի պատճառն այն է, որ մենք չենք կարողանում աշխատել Հայաստանի համար, հասկանում եք, եւ դրա մեղավորությունը մերը չի, մեխանիզմը չկա, որտեղ ես երբեք չեմ ինձ համար է դրսում, միշտ էլ ներսն եմ եղել, բայց պետք է մի սիստեմ ստեղծվի, որ մենք այդ ոնց ասեմ, ոնց որ ինքը ասում աղավնին ընկած, չէ՞, մենք կողք կլինենք, էլի կողքնենք, պետք է աշխատենք, բոլոր աշխարհի բոլոր Արգենտինայում, Ավստրալիայում, Փարիզում ապրող բոլոր հայերը, եթե աշխատեն Հայաստանի համար, իրանք իրանց երջանիկ կզգան, բայց մենք այսօր նույնիսկ ընտրության իրավունք չունենք, նույնիսկ խոսալու իրավունք, երբ որ խոսում են, ասում դու դրսում ես, դու այդ սաղ սարկովի հիմար գաղափարները, որ մեզ օտարացնում է, իսկ օտարությունը տխրությունը առաջացնում, ոնց որ քեզ չհասկանան, եղել է, չէ՞, ձեր Զվարթան ջան, ձեր հետ որ սրտով մոտենում ես մեկին, դու կտենում ես արհամարան կամ չհասկացվածության, առանց այդ անգլերեն կոչվում է դա ignorance, հա, ignorance-ա իսպաներեն, նույն բանը, թերևս առաջին անգամ ես որոշեցի հիմա սրա մասին խոսել, որովհետև նայց է երևոր հոգևոր հարազատ մարդկանց հետ եմ զրուցում, իմ մոտ պատերազմից այս կողմ եւ պատերազմի ժամանակ բնականաբար եւս այդ մասին մտածելու ժամանակ էլ չկար Հայաստանում էի, միջև վերջի միջև այդ խայտառակ օրը, ես պատերազմից այս կողմ էլ չեմ մտածում երաշխության մասին, ճիշտ ասած ես սկսում եմ մտածել երաշխության մասին ամաչում եմ ինձ, ինձ թվա ինքը այնքան արդեն անկարևոր է դարձել, ես կամաց-կամաց հրաժարվում եմ այն ժապիից, այն հնարավորություններից, որ իմ գործով ես պետք է զբաղվեմ, որովհետև իմ համար դրա կարևորությունը դարձել մի բան, որ աշխարհում ամենակարևորն է ինձ համար, դարձել է երկրորդական, նույնիսկ երևի չորրորդական, ես չգիտեմ սա մասին ճիշտ է խոսելը թե չէ, բայց ձեզ որպես հարազատ մարդկանց ասում, ես չգիտեմ, մենակ իմ մոտ է տենց, թե այդպես բան կարող է եւ կա, չէ, ճիշտ է Վարդան ջան, ես համաձայն եմ քեզ հետ, ես նույն ձևին նայում եմ Խզմալյան Տիգրանը լրիվ թողել է, ինքը մտել է քաղաքականության մեջ, դա իր կամքով չի, նա պետք է լիներ այնտեղ անպայման, մենք է պետք է լինենք, այդ սևորը որ մենք լսեցինք, ինչքան ոգևորված էինք մենք այստեղ, բոլոր դեք գիտեք դրսում եք եղել, այնտեղի ժողովուրդը ճիշտ է ասում, Գագիկը շատերին թվում է, ասում է ձեները տակտեղից է գալիս, ես թվում ինձ թվում է որ այդ դեն մարտիկ կասեն, ոնց որ երեք Facebook-ի մեջ էր, որտեղ էր, տեսա մի հատ կին էր, ասում էր Սյունիկը, թող սյունեցիները մտածեն Սյունիկի մասին, յանի ինքը Շիրակում է ապրում, թե որտեղ, թող սյունեցիները մտածեն Սյունիկի, հասկանում եք, այսօր այդ մարտիկ են հավաքվել, որ ինքը կարող է ասել հերբի տեղի ձենը անուշ է, բայց այդ ձենը մեր համար երբեք անուշ չի, դուք ինքներդ գիտեք, ես իմ տղաս Հայաստանում էր ես ընտածքում, մեծ տղաս, մի փոքր դրվագ ասեմ, երբ ստեղ կազմակերպեցին փոքր տղաս իր ընկերներով, մեր հարևաններով, նախ ասեմ ամեն մարդու տունը դարձել էր այդ օրը լաբորատորիա, ոնց որ ես կոբիտ ասած լաբորատորիա էր դարձել, վերցրել էին մի հատ ինչ որ դես ֆազենդայի պես տեղ կար, վերցրել էին եւ ինչքան մարդ եկավ, ինչքան փող, մենք մտածում ենք, որ շատ փոքր գումարի մասին ենք մտածում, որ արագ այդ գումարը հավաքվի, որ ուղարկենք այնտեղ, բայց այնքան գումար հավաքվեց, Վարդան ջան, մարդիկ կանայք տոլման էին պատրաստել, 400 տոլման վերցնում էին, $20, $30 գցում գնում էին, այսինքն չէին է հարցնում, ես ուզում եմ, որ Հայաստանում ապրող մարդը իմանա, որ
ստեղ մենք հենց այնպես չենք, իրոք լաբորատորիայի մեջ ենք եղել, տղաները մեքենաներին կանգնացնում էին, այդ փողեր էին հավաքում եւ այդ փողերը գնաց, ես չգիտեմ այդ փողերը ուր գնաց, ինչ պարկիվա վճարների գնաց, ես չգիտեմ, հասկանում եք, բայց իհարկե մենք հիմա որոշում ենք կայացրել, որ վերցրել ենք ամեկս մեկ երկու ընտանիքի արդեն գիտենք ազատամարտիկների, որոնց որ շատ կարևոր է օգնելը եւ թոշակի պես մենք անպայման օգնելու ենք եւ օգնում ենք, մինչեւ առ այսօր պետք է օգնենք եւ շարունակելու ենք այդ։ Միգի չու երկարեց, որ կներեք, բայց իրականությունն եմ ասում, որ այնտեղի ժողովուրդը իմանա, որ հերու տեղի ձենը անուշ չի, հերու տեղի ձենը նույն ձևի տխուր է, ինչպես որ Հայաստանում ապրող մարդու համար։ Ձե ստեղծագործական ընթացքի վրա ես ամեն ինչ ինչո ձևով ազդել է, խոսեցի։ Անշուշտ ազդել է, անշուշտ ազդել է, Վարդան ջան։ Ես ավելի շատ եմ աշխատել։ Դա շատ է։ Ես հասկանում եմ, քո վիճակը, բայց այդ իմ մոտ ամբոստությունը առաջացնում է դեսեսպերացիոն, կա անհուսությունը ինձ խենթության է տանում եւ ես դու կհասկանաս ես ինչ եմ ասում եւ անհուսությունը եւ անկարողությունը մեկ-մեկ մարդուն տանում է խենթության։ Միջայլոց այսօրվա այդ բանը Վևերի արածնել նման մի բան է, հասկանում ես, որտեւ երբ որ իսկ այդ խենթությունը շատ աշխատանք է սինում, պետքա աշխատենք, եթե ես քո կողքին լինեի, ես չէի թողի, որ դու հիասթափես, ասես գործարա, որտեղ։ Հա, ես գիտեմ դու քո էներգիան ծախսել ես, որտեղ ես ծախսես, այդ ամեն ինչը հասկանում եմ։ Այտենց իսկ ինչ վերաբերվում է, կուզեի մի երկու բառ ասեի, չնայած Սփյուռքի եւ Հայաստան այդ հարաբեր, եթե պետք է խոսել այդ մասին, չգիտեմ, մենք միշտ սխալ ճանապարհով ենք գնում, որտեղ գաղտնի կոդեր կան երևի գցում են մեր գիտակցության մեջ եւ չենք հասկանում։ Օրինակ հիմա ես Սաշան պատմեց օգնության մասին եւ դա միայն այդ օրը չէ, այդ օգնությունը անընդհատ կա, կամ անընդհատ, բայց դա մեծ սխալ է։ Ինչա ուրեմն կատարվում, ասենք ըստ իմ բանի, մենք ուրիշ ճարչ ունենք, որտեղ օգնել չկա աշխարհում, օգնելուց վատ բան չկա։ Երբ որ մեկին օգնում ես, ես խոսքս վերջացնեմ, կարող ես սկզբից մի քիչ ցանր լինի, օգնելով այդ մարդուն վիրավորում ես, որտեղ դու իրան երբ որ փող ես տալի, դու իրանից բարձրանում ես հոգեբանորեն, հասկանում ես ինչ, ու մարդը կամաց կամաց քեզանից հեռանում է, որտեղ ինքն էլ կուզեր օգնող լինել եւ դա բնական ցանկություն է։ Հիմա ես միշտ սպասում եմ, երբ կգա մի հատ կառավարություն այդ Հայաստանում, որ օգնությունը փոխարինվի համագործակցության, որ մենք սոցիո լինենք, միասին աշխատենք։ Այս միասին աշխատելը մեզ բերում է հավասար մակարդակների վրա, եւ ֆինանսապես, եւ մտավոր։ Եվ մենք չենք ձանձրանա, օգնությունը վաղ թե ուշ համամարտկանց իրար դեն, հասկանում եք, վաղ թե ուշ իրար խփում են։ Բայց երբ որ ես աշխատեմ քո հետ, Սաշիկի հետ 100 տարի աշխատում ենք, մենք իրար չենք օգնում, մենք միասին աշխատում ենք, եւ ես է իսկական օգնությունը։ Այ բայց դրա համար պետքա այդ ամեն ինչը մեխանիզմը ստեղծվի Հայաստանի մեջ, հայկական կառավարության մեջ։ Աշխարհում 3 ազգեր կան, որոնք փայլուն օգտվել են այդ իրենց ծվրված լինելուց։ Առաջինը ես խորը հարգանք ունեմ, հրյաները խորը հարգանք ունեմ, ով ինչ ուզում ինչ հիմարություն։ Երկրորդը չինացիները, վերջի 10-15 տարի առաջ Չինաստանում 10 կոպեկով էին աշխատում, հիմա տեսեք ուր ասավ այդ երկիրը, հասկանալի։ Արգենտինայում մեխանիզմ ունեն իրանք, ստեղ չի երևում, բայց Բուենոս Այրեսը, քանի որ կոմպակտ քաղաք է, իրանք մեծ գումարով գալիս են պետականորեն, գումարը իսկույն դրվում է գործի մեջ, բիզնեսի մեջ, իրանք սուպերմարկետներ են բացում, սկսում են աշխատել եւ գումարը սկսում է տոկոսները գնալ իրանց երկիր։ Իրանք միշտ գտնվում են, հասկանում են ինչ է, ոնց որ մենք հիմա չենք իմանում ինչ ոնց օգնենք, տես ասում տոլմա են առնվա բամուջի 21-րդ դարում, չունենանք մի հատ համակարգ համակարգ, որի մեջ մտնենք, միասին աշխատենք եւ այդ $20-ի փոխարեն մենք 20,000, 200,000 կուղարկենք ամեն մեկս ինքն էլ ես։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Հիմա տեսեք ուր հասան, եթե մենք հիմա անցած բան ենք մանգալիս, չէ՞, դաշնակիցներ, եւ ճիշտ ենք անում, եւ ճիշտ ուղու վրա ենք, ես ուրախանում եմ, որ վերջապես այդ նոր բանկը ստեղծվի
բայց մենք ունենք մի հատ հզոր դաշնակից, դաշնակիցը բարեկամ, հարազատ եղբայր, որը մեր սփռված լինելն է, ու չենք կարողանում օգտագործենք։ Ես լուրջ եմ ասում, մենք բացարձակ չենք կարող օգտագործենք, եւ դա գալիս է Հայաստանից։ Մի հատ բան ասեմ, որտեղ միշտ ուզեցել եմ առիթը գտնեմ, այդ ասեմ, շատերը այդ մասին չեն մտածել։ Երբ որ 60-ական թվականներին դրսից հայեր եկան սովետական շրջանում Հայաստան, հիշում եք, շատ շատ Պարսկաստանից, Բուլղարիայից, Ռումինիայից կներեք, որ առիթ եմ գտել, պիտի ասեմ շատ կարևոր բան իմ համար։ Այս մարդիկ եկան երազանքով ու հիասթափվեցին, որտեղ իրանք եկան այն ռեկլամը, որ արել են իրանց, որ եկեք Հայաստան, գիտեք այդ պատմությունը, հիասթափվեցին։ Իսկ հիասթափած մարդ ինչ անում, սկսում է հիշել այն, որտեղ ապրում է ինքը, ասում է այնտեղ լավ էր, ասինչ, ես հիշում եմ, մենք բնորդ ունենք, Սաշիկը կհիշի, Ռումինիայից էր, ասում էր, Ռումինիայում ասում էր, Կլուբնիկան այսքան էր, մի օր մեկը ասեց, բայց Ձմերուկը ինչքան էր, հասկանու՞մ եք, այս մարդիկ, որ եկան Հայաստան, սկսեցին մեզ լավ բաներ պատմել կապիտալիստական աշխարհներից։ Սկզբից ԿԳԲ-ն մի քանի հոգու բռնեց, կհիշեք Վարդան ջան, հետո տեսավ հնարավոր չի սրանց բռնել, բոլորը վատ են խոսում։ Եվ ինչ արեց, ստեղծեց աղբալ բառը ու մեզ բաժանեց իրարից։ Ես հիշում եմ, հասավ այն աստիճանի, որ իրար աղջիկ ամուսնություն չէին անում իրար մեջ, այնքան մեծ էր այս ատելությունը դրսից եկած այսպես ասած աղբարների, եւ այդ աղբար բառը, որ լավ բառ է, նշանակում է եղբայր, դարձավ մի հատ չարիք, ու դա ստեղծվեց արհեստականորեն, հասկանում եք, եւ միչեւ այսօր ասեմ, չզարմանաք, այստեղ Գլենդելի մեջ ես պարսկահայ ընկերներ ունեմ, ինքն էլ ունի, միշտ դե ինձ բնականա նորմալ ընդունում եմ, բայց իրանց մեջ եւ մեր մեջ զգուշություն կա իրար մոտենալու, որտեղ այդ կոդը այդ ԿԳԲ-ի դրած, որ մենք, որովհետեւ մեր միացումը կարող է շատ հզոր ուժեր ծնի, հասկանում, բայց մեզ այնպես ոչ ոք չի մտածում։ Հայաստանում շատ հայտնի բժիշկ կար, ասում է, որ գնում ենք այդ աղբարներից ծեցնենք, ասում են, իսկ ինչի՞ եք ծեցում, ասում է, ես ինչ իմանամ, ու նույն ձևի ստեղծվեց այս սփյուռք բառը, սա արհեստականը, դու լսել եք չինական սփյուռք, չինական սփյուռքը մեզ, կամ հրեական սփյուռքի ներկայացուցիչներ, չկա տես բան, հերիքա, աշխարհը մերն է, մենք էլ այս աշխարհին ենք, այստեղ հարցը այն է, ինչքան ենք սիրում Հայաստան, աշխատում ենք, աշխատում ենք ռեալ, թե ուղղակի խոսում ենք հայրենիք կոչվածի համար։ Գագի ջան, գներես խոսքը դլը կդրեմ, ուրեմն ես Գյումրիում եմ ապրել, Վարդան ջան, այնտեղ որտեղ որ դպրոց եմ գնացել, Գագիկի ասած աղբարներ, մեր դասարանը լրիվ աղբարներ էին, ճիշտ ասած մենք սովետական մարդիկ էինք եւ այդ աղբար բարի տարբերությունը զգում էինք, նրանց նայում էինք որպես երևի կոբիտ կլնի ասել, մի քիչ ուրիշ ձևի մարդիկ էլի, բայց երբ որ 88 թիվը եկավ, այդ շարժումը որ եկավ, Գյումրի թատրոնի դիմաց այդ աղբարները բոլորը իրանք հացադուլ նստեցին, եւ որ խոսում էին նրանք երևաց, որ մենք ռուսահայերս, մենք ոչ թե հայր պատմություն գիտենք, մենք անգամ հայերեն նորմալ խոսել չգիտենք, այդ Ֆրունզիկը որ ասում է ես լեննագանցի եմ, يعني ոչ ռուսերեն գիտեմ, լավ, ոչ հայերեն գիտեմ, ոչ է նորմալ եսիմ ինչ գիտեմ, հենց այդ ես այդ ժամանակվանից իմացա, որ այս մարդիկ էս ինչ պատմություն գիտեն, այս աղբարները որ անուն էին կպցնում, դա են ասում, դա սովետիզմի, ռուսիզմի դա թույլներ, որ ներարգվել էր, ես ասեցի, չէ, որ նոր եկանք պատուանը սենց բացում էինք զանավեսքին, նայում ենք, թե մեզ ով պետք է սպանի, բայց հետո նայեցինք, որ մեզ սպանող չկա, այս մեզ շատ լավ դիմավորում է։ Գներես Գագի ջան, չէ, վերջացրեց, ի՞նչ է կարծում, արդյոք այս դրա հետևանքներն ընդհանրապես Ամերիկայի միացյալ նահանգների դեմոնիզացումը, այսօր Հայաստանում եթե ասես լավ երկիր է, կարելի է բարեկամություն անել, հետը դու այդ դեմոն ոնց որ աղբալներին էին դեմոնիզացել, այսօր Ամերիկայի միացյալ նահանգներն են նույնպես դեմոնիզացած, չնայած բոլորը ձգտում են գալ Ամերիկայի միացյալ նահանգներ, հա, եւ ռուսներն էլ հետը, ռուսներն ավելի շատ, Նյու Յորքում լիքը լցված, այո, ես գիտեմ, ես Սաշիկ ջան, եթե կուզես պատասխանեմ, դե ասա կասեմ, ես մի քանի օր առաջ խոսեցի, խոսում էի
արվեստագետներից մեկի հետ, որը ինչպես ես ասեմ, շատ ռուսամետ է, որտեղ մենք բոլորս այդ դպրոց ենք ավարտել, բոլորիս վրա ազդել է եւ գաղտիկ չէ ռուսական գրականությունը, բան ես շատ եմ սիրում, ասա Վիսոցկի, հա, Բաբել, Պաստերնակ, Մալևիչ, հսկայական մի հատ բան, բայց ուրիշ բան ես իր, ինքը այսօրվա ռուսաց, չէ որ փոխվում է ամեն ինչ, ասում եմ լավ, դու ո՞նց ես այդքան գնահատում այդ Ռուսաստանը, երբ որ քո արվեստը ամեն ինչով կապված է ամերիկյան եւ ֆրանսիական արվեստի հետ։ Եթե դու գտնում ես որ Ջաքսոն Պոլոկը կամ Արշիլ Գորկին կամ Ռոդկոն իրանց ես սիրում եւ Հայաստանից էլ դու նվիրված ես այս տեսակ արվեստին դեռ սովետի ժամանակ, ինքը մնաց մտքերի մեջ, ասում քո ամեն ինչն է կապված այս երկրի հետ։ Ճիշտ է որ հիմա չի ստացվում ինտեգրվել, մտնել ամերիկյան շուկայի մեջ, դժվար է, դա շատ դժվար է, որտեղ այստեղ ոչ ոք մեզ չէր սպասում, ոչ ոք, այս մի գիգանտ բան ունենք, մենք եկել ենք այս երկիրը եւ պետքա փոխվենք, ժամանակ է պետք, ոնց որ ասենք Վան Գոգը Հոլանդիայում կարտոլուտող էր նկարում, բայց Փարիզում էլ կարտոլուտող չէր նկարում, որտեղ ուղղակի չկար այդ կարտոլուտողը Փարիզում։ Հիմա մենք այդ Վան Գոգյան այդ փոփոխության շրջանը կանցնենք ու ամեն ինչ լավ կլինի։ Ուզում ասեմ շատ պարադոքսալ բան է, ես մի քանի օր առաջ նկարիչների միությանը մի հատ Facebook-ում բան գրեցի, ասի այմար ձեն հանեք, տենակ դուք ինչ եք մտածում, դուք ում կողնեք, մենք ուր գնա, օրինակ ես նկարիչ եմ, չէ, Սաշիկի հետ անցած օրը խոսում ենք, ասում լավ հարցնում ենք, լավ սիրելի ավակ սերնդի նկարիչ, ասենք դե հիմա մենք ենք ավակ, բայց ընդհանրեն ուր, ոչինչ չեք ասում այմար, ռուսի կողմ եք, թուրքի կողմ եք, Ֆրանսիայի, որտեղ հարցը հասունացել է, հիմա պահկվելու տեղ չկա։ Ղարաբաղյան պատերազմ, որ թուրքը չկար, կարող էր գլուխը կոխել, ասել ինքը ասում էին, «Էй Գարգուն ջան, ամեն մարդ իր գործով պետք է զբաղվի»։ Վերջի ոչ այդ գործն էին անում, ոչ էլ այն գործն էին անում։ Ասում, բայց հիմա էլ չես կարա։ Հիմա եկելա դուրս ծեցումը արդեն շատ մոտ է, կոտան մեջ է։ Հիմա հստակ ձևակերպի, որ մենք էլ հասկանանք։ Կանչենք անուններով ասենք, «Այ Տիգրան Մասուրյան ջան, դու ինչ ես մտածում, ախպեր, հերիկա, մեդալ ավակելով եկա»։ Ինչ ես մտածում, կամ ասենք ուրիշը, նկարիչ Էլիբեկյան Ռոբերտ, որ ինչ ասեմ, մեր ընկերներից Արամ Իսաբեկյան, որ ռեկտորը է հսկայական ուժունի, բոլորի խորին հարգանքով, չկարծեմ որ ես պարտադրում եմ, ես չեմ պարտադրում, ժամանակն է պարտադրում, մենք պետք է հասկանանք, բոլորս պետք է ունենանք հստակ, եթե չունենք դա, ես հիշում Ղարաբաղյան այդ պատերազմների ժամանակ ստեղծագործական տները շատ ակտիվ, գրողների միությունը հանրապետական կուսակցության շտաբն էր եւ զենքով լցված էր։ Է հիմա ուր են, եթե չկան դրանք, ձեն չեն անում, ինչ է պետք, ինչ է նշանակում ստեղծագործական միություն։ 1500 անդամ ունի նկարիչների միություն, որից 20 հոգին են ստեղծագործում, ում են պետք են 1300, ես իմ քանիսը, փագեք, վերացրեք այդ ամեն ինչը, անկերծ եմ ասում, դա ի՞նչ աբսուրդ է, անգլենք ապուշությունը հետքը փուչիկը փչենք, ես միշտ ասում եմ, տեսեք ինչ եղա, մենք Բաքվում թե ենք խմում ու ինչ օրը հասանք, այդ ստի կեղծիքի շատերին ձեռնատու չի այդ կեղծիքը վերացնել, բայց դա մեզ կործանում է, ածած ու ծիծաղելի անեկդոտ պատմեմ, ես մեր Փաշինյանը ուզում էր Քոչարյանի միլիարդները հետ բերեր, բայց հետ բերեց գեներալ Մանվելի զուգարանի թղթերը, շատ տիպիկ է, երևի իրան հետ էր ավելի շատ պետք, հասկանում եք, խոսալը մի բան է, գործը ուրիշ բան է, կները Սաշի ջան, ե լրիվ լրիվ քեզ հետ համաձայն եմ Գագիկ ջան, բայց ես նորից մտքով գնացի 88-ի հիշեցի, որ Վիկտոր Համբարձումյանը մնացած մեր մեծերը հացադուլ նստեցին Մոսկվայում, լրիվ քեզ հետ համաձայն եմ, Վիկտոր Համբարձումյանը, Վիկտոր Համբարձումյանը հետ եմ ասում, Վարդի Սիլվա Կապուտիկ, Սիլվա Կապուտիկյանը, մեր մեծերը բոլորը էլի, հասկանում եք, բայց հիմի նայում եմ քո ասածի պես միտինգ են անում տղաները, ասենք կանգնած են Բևերի տղետն են կանգնած, որոնց ես խորին հարգանքով եմ, խոնարհվում եմ շատերի առաջ, որտեվ շատերի իրանց մասնագիտությունը ամեն ինչ թողել են մեր համար, պայքարում են իրանց համար, պայքարում են երկրի համար, են պայքարում, բայց հիմի ուր է, միտե չկա մեր մեջը, հա Վիկտոր Համբարձումյան չկա, բայց Պողոս Պողոսյան կամ ինչ որ ակադեմիկոսներ կամ ինչ որ, ուր եք պահմը դե, մի հատ հելեք ասեք, որ մենք ռուսամետ ենք կամ Պողոսամետ ենք, մի հատ տեսնենք ձեզ, մի հատ իմանանք, մշակույթի աշխատողներ շատ է հերվում ենք,
ստեյս տեսնենք, տեսնենք թե ով ինչ է ուզում, այսօր շատ ծանր է վիճակը, դրա համար հասավ արդեն դեմ։ Տեսեք, իսկ իմ կարծիքով ստեղծագործական մարդու առաքելությունը մենակ այդ նկարել կամ չգիտեմ երկեր նվագել չափտալը չի։ Ստեղծագործող մարդը իմ կարծիքով ունի այն առավելությունը, ասենք առօրյա հոգսերով զբաղված մարդու նկատմամբ, որ ինքը մտածելու ժամանակ ունի և ունակություն, և որ ինքը պետք է մի քանի քայլ առաջ տեսնի և առանց այդ ռամկեքի, հա, որ մեզ պարտադրված է աղբարը, որ լավ բան չի, հա, որ Ամերիկան վատ բան է, որ չգիտեմ, ռուսը չլի, մենք կորած ենք, ստեղծագործական մարդու միսիան և ֆունկցիան պետք է լինի կարողանալ այդ դիմենշնները, այդ սահմանափակումներից դուրս նայել։ Այո, դուրս նայել, տեսնել ու ճանապարհ ցույց տալ, դառնալ այն դանկոն, որ սիրտը պետք է հանի, ձեռքի վրա վառի ու ժողովրդին այդ ճանապարհը ցույց տալ։ Իմ կարծիքով դա է բնորոշ, այսինքն դա է ձևավորում ստեղծագործական մարդու, ստեղծագործող մարդու իսկական բնութագիրը։ Իսկական բնութագիրը։ Եթե դա պաշտ, եթե դա ասենք պաշտոնապես ստեղծագործող չի, չէ՞ մենք ունենք, չէ՞, հրամանով ասենք չի գիտեմ, հրամանով նկարիչն է, միուսը նախագահ, բայց ինքը հրամանով ինքը ֆունկցիոնալ չի նկարիչների միուսը նախագահ, որտեղ նկարիչների միուսը կամ կոմպոզիտորների միուսը նախագահ, դա նշանակում է վերցնել այդ ամբողջ ոլորտի զարգացման, ձևավորման, իդեայի գեներացման և ուղղորդման միսիա։ Այսինքն դա բան չի, քարտուղալի գործ չի, էլի։ Հիմա մենք իրավունք ունենք մեզանից և մեր շրջապատից պահանջել, ասել եղբայր, ոնց որ դուք եք ասում, եթե դու այդ ռամկեքի մեջ ես ու չես կարողանում վերև նայել, կամ դու քո տեղում չես, հա, կամ եթե դու մտածում ես, որ դու քո տեղում ես, դու դա բացի քո խզբզելուց կներեք, դու միսիա ունես, դու պարտավորվածություն ես քո ազգի նկատմամբ, հա, ոնց որ բաններ ասում, ոնց որ Կոմիտասն էր ասում, ոնց որ Թումանյանն էր ասում, Թումանյանը ասում էր, կաթողիկոսի նկատողություն էր անում, որ որբերը սոված են, իսկ գանձարանը չի, գանձարանից մի երկու կոպեկ չի հանում վաճառի որերեքի կերակրի, հա, նա ասում էր, ասում էր, դու մեծ ամենայն հայոց կաթողիկոսի հետ ես խոսում, իսկ նա հակադարձում էր, դու ամենայն հայոց բանաստեղծի հետ ես խոսում, այսինքն նա այդ ֆունկցիան վերցրել է իր վրա։ Հա, մենք իրավունք ունենք մեզանից ամեն մեկս ասենք, եղբայր, մենք ֆունկցիա պետք է վերցնենք մեր վրա, դառնանք այդ դանկոն, դառնանք այդ ճանապարհ ցույց տվողը, դուրս գանք այս սահմանափակումների, այս յաշիկի կներեք բարի համար, այս բոքսի մեջից, պարտադրված, ագիտացված այս բոքսի մեջից, ցույց տանք մաքուր ժողովրդին, ասենք, թեկուզ մեր կարծիքով, մեր պատկերացումներով պարտադիր չի դա լինի 100% ճշմարտություն, հա, բայց վերցնենք այդ ֆունկցիա մեր վրա և ասենք, սա է, այսանից այն կողմ էլ աշխատանքը, հա, և որ ասում ենք, քո գործով պիտի զբաղվես, այ, քո գործը հենց դա է, իմ գործը, դրաման ես չեմ կարում հիմա մտածեմ երաժշտության մասին, որտեղ մտածեմ երաժշտությունը իմ գործը չի, այլևս, որովհետև դա իմ համար ակտուալությունը լրիվ կորցրել է, ում է պետք այդ մեր ավել սիմֆոնիան կամ օպերան իմ կյանքում նորից անել, եթե ես կորցնեմ իմ երկիրը, եթե ես կորցնեմ իմ ժողովրդին։ Վարդան ջան, ես կներես մի քո ասացի շարունակությունը ասեմ, օրինակ այդ վերջի անգամ մի հատ նախարար նշանակեցին, մի հատ կին էր, ջահել աղջիկ էր, ես չէի ճանաչում, մակոնց էր, ես չգիտեմ, հա, այդ նախարարը նշանակեցին, նա բացարձակապես ոչ նկարիչի էր ճանաչում, ոչ գրողի, ոչ կոմպոզիտորի, դա ձեր էր տալիս իրանց, բայց մեր համար դա աբսուրդ էր, ինչ է նշանակում նշանակել մշակույթի նախարար, նախարարը չի մանա Լոս Անջելոսում կամ Ավստրալիայում քանի նկարիչ կա, քանդակագործ կա, դրա համար է վիճակը ես վիճակում է, ես ինձ թվում է, որ եթե նոր այս նոր կառավարություն լինի, պետք է մտածել, որ նկարիչ մշակույթի նախարարին պետք է ընտրեն մշակույթի գործիչները, ոչ թե վարչապետը կամ ես իմ թակավորը նշանակի, ասի ես քեզ նշանակում եմ, ոչ, պետք է ընտրի
գրողներից պիտի ընտրի Հախվեյան, Հասմիկը, պիտի բոլորը հավաքվեն միտեղ եւ ընտրեն մշակույթի նախարար։ Այդ ժամանակ որ մենք ունենանք նորմալ նախարար եւ կաշխատվի այդ ամեն ինչը գործ առաջ կընթանա։ Թե չէ հիմի երեք Գագիկի հետ ենք խոսում, մենք ստեղ շատ լավ քանդակագործ ունենք Էմիլ Գազազը։ Ես իր արվեստանոց մտե նայում եմ, ինչ գործեր կա, ինչ դժվարությամբ եմ երկու գործ ուղարկել Գյումրիում հիմի ցիտոցենների տանն է, շատ մեծ դժվարությամբ։ Հիմի ես խնդրում եմ, վիճում ենք իրար այդ անդադ, որ մի քանի գործ ուղարկես Հայաստանում, լավ ես չկնախ գործերը ինչի է մնացել այս պատվալում սև շորերի տակ։ Ոչ մեկը Գյումրիի քաղաքապետն էլ եկավ, ասեցին, այնտեղ խոսվեց, բան, ոչ մեկը չի ուզում, որ դեղ այդ սառույցը տեղի չարժի։ Այ եթե մենք ունենանք նորմալ մշակույթի նախարարություն, նորմալ աշխատող, ոնց որ Գագիկը ասեց, էլ մենք մեզ հոգս չի լինի մտածենք այդ մասին։ Դու էլ քո երաշխության մասին կմտածես, մենք էլ նորմալ մեր նկարչության մասին կմտածենք, գիտենք, որ թիգունքներից ունենք մենք պինտ ղեկավարություն եւ պինտ նախարար ունենք։ Այ ամբողջ հիվանդությունը դրա մեջ է։ Գագի ջան։ Ես չեմ ինչ ասեմ։ Ես միշտ էլ համոզված եմ եղել, որ եթե տունը վարվում է, դու պիտի օգնես, փրկես, դու չես կարա։ Արվեստագետ, ցավոք սրտի, ինչ ասեմ, այդ արվեստագետը լելը շատերի համար շիրմա է։ Իրանց թուլությունը, խեղճությունը, ծուլությունը ծածկելու համար, ինչ արվեստագետ։ Հա, ինձ ասում են, բանը շատ ես քննադատում։ Իմ համար արվեստագետը, եթե Վան Գոգն է կամ Պիկասոն է, ասենք, կամ Ռոտկոն է, ես ոնց կարամ ընդունեմ ինչ-որ մեկին, որ ասենք, իրեք ամիս խմում է, մի ժամ նկարում է, հա, կամ իրեք հատ գիրք է կարդացել իր կյանքում, կամ երկու հատ երաժշտություն չի լսել, ասենք, դա արվեստագետ է։ Հիմա եթե ասում է, հե, ես արվեստագետ եմ, խաղաղություն, չգիտես ինչ բան, ես չեմ ուզում զբաղվեմ քաղաքականությամբ, ես էլ չեմ ուզում եւ չեմ էլ զբաղվում քաղաքականությամբ, բայց երբ որ մի բան ես նայում, սիրտը ցավում է, այդպես գիշերը հելնում է ժամը 3-ից մինչեւ 5-ը, լուրեր ես փնտրում, հետո ժամը 6-ինը պիտի գնաս աշխատես քո արվեստանոցում։ Լավ, ո՞նց է ռեակցիա չտաս, էդի նշանը, ո՞նց ասեմ, էդի արդեն, ո՞նց է հայերեն էդ բարկա, որ նշանակումա դու զգացողություն չունես, այ, ադեկվատ չես, ես, հա, չես, գա, չես զգում, օրինակ հիմա շատերը խոսում են, դու չես զգում, որ այդքան երեխայա մղացել, դու չես զգում, այո, տոլոստի ծավում, նայում ես ապուշապը, խոսում, ես մի հատ գյուտ արեցի այսօր, հասկացա Նիկոլ Փաշինյանի ինչն է, որ ես մտածում եմ այդ մարդու մասին, ուրեմն ինքը ժուրնալիստ է, ախր, չէ, եւ ինքը ոտ իմաստով իսկական զտարյուն ժուրնալիստ է, արյան մեջ բացի ժուրնալիզմից բան չկա, իսկ ինչ նշանակում ժուրնալիստ, լրագրող, լրագրողը փաստում է, բայց չի մասնակցում, հասկացաք ինչ է կար, ինքը փաստում է, ասում է դավաճանեցին, բայց չի մասնակցում, ինքը գիտի թե դա իրանից առանցին երևույթ է, հասկացա՞ք, որտեվ ինքը լրագրողը, ինքը ասում է, այ պատերազմի ժամանակ ինքը էդի փաստեց, այսինքն թերթում գրեց, բայց թե ինչ է կատարում, դա իրան չի վերաբերվում, եւ սա իր արյան մեջ է, դրա համար այս մարդը պետք է գնա զբաղվի իր գործով, ինքը միջև մա չի հասկանում, որ եթե մեկին գողանում են, դա նշանակում որ իրան գողանան, որտեվ ինքն է այդ ամեն ինչի, հասկանում եք, չէ՞, ես ճիշտ եմ ասում, այդ լրագրող ըլնելը, ոնց որ ասենք Սերժը կամ Քոչարյանը չինովնիկ են, չինովնիկը ինչ նշանակում, չինովնիկը ինքնուրույն ոչինչ չի ասում, անում, նա գործողություն ստեղծող չի, իրան պետք է ասեմ, եթե իրան չես ասում, ինքը ոչինչ չա, եթե իրան ասում ես, ինքը սկսում է շարժվել, հասկանում եք, ասես ամեն մեկը մի, օրինակ, բանը, Լևոն Տեր-Պետրոսյան, սա էլ մի հետաքրքիր կերպ է, սա այնքան աշխատել արդեն հաստատված արժեքների հետ, ասենք էլ, չգիտես, Բաբելոնի, բան, որոնք հաստատված են, հասկանում եք, այսինքն չի փոփոխվում, օրինակ շատ գալերիստներ գերադասում են աշխատել մեռած նկարիչների հետ, ինչի, որտեղ իր արժեքը հաստատված է, ես անկանխատեսել եմ, որտեղ ես շարժման մեջ եմ, ես կենթանի եմ, ինձ դժվար է անկալել, բայց հաստատվածը, Պաբլո Պիկասոյի գինը 100 միլիոն դոլար է, այսպես Լևոն Պետրոսյանը այնքան է աշխատել արդեն հաստատուն, որ իրան թվում է, թե ինքը խելոք մարդ է,
բայց իրականում դու խելոք մարդ չես, դու մեխանիզմ ես, դու ստեղծագործող չես, հասկանում ես։ Դու մնացել ես 30 տարի առաջ։ Հայաստանում իրանց մտածողությունը տեղային է։ Հարևանը ուզում է հարևանից ուժեղ լինի։ Նիկոլը խոսում է այսքան մարդու, ամեն ինչ սահմանափակ է, ամեն բան սահմանափակ է։ Բայց չեն տենում, որ վաղուց արդեն այդ սահմանները ջարդվել է։ Եթե դու մի հատ ապուշություն ես ասում երրորդ մասի հրապարակում, երկրորդ օրը Լոս Անջելեսում այդ մասին խոսում են, էլ չկա։ Նարդիկ չեն պատկերացնում նրան։ Չէ, չեն, գլուխները չի մտնում, դրա համար սենց հարց են տալի, ասում են հիմա Ամերիկան պետք մի հատ իբր նկարչուհի էլ է, էլի ճակերտը։ Ամերիկան ասում է պետք գա, ասում է օվկիանոսից են կոմ մեզի օգնի, ասում ապուշ Ամերիկան կող կտա, գալու կարիք չունի։ Եվ դա ասում է ինտելիգենտ այսպես մտած ճաբուշությունը, ինքը չի զգում, որ ոչ ոք ոչ միտեղ չի եթու։ Դա իրան հարցեք, իսկ դու գիտեք Թայվանը որտեղ։ Ինչը Թայվանը։ Եվ որ ինքը Չինաստանին կպած այդ փոքրիկ կղզին, բայց նա Ամերիկայի դաշնակիցն է, եւ մի հատ ծպտուն, որ Չինաստանը հանում է Ամերիկայի ամբողջ կողմը։ Եվ որ Ամերիկայից ինքը գլոբուսի հակառակ կողմն է, չէ՞ լե դա։ Եվ էտա որ մենք դրսում ապրելով զգում ես, որ ինչքան ինչքան պետքա բացել Արգենտինայում, ասում են գլուխը պետքա բացել, իմաստը միտքը պետքա բացել։ Այո։ Եվ ասում եմ ամենապրիմիտիվ բանը, երբ որ պետության ղեկավարը կամ նախկին կամ ներկա մի բառը ասում, այնքան ապուշ են մանավանդ այդ 4-ը, որ չեն հասկանում, քո բառը կրկնվում է Փարիզում, Արգենտինայում, նույն վարկյանին, հիմա էլ չգիտեմ ինչ ասեմ, ախր այս երկրում եթե հայրը իր երեխուն խփում է, իրանք ունեն դատի տա, նա Սաշան գիտի, դու գիտես, որովհետև հայրը կարողան արկանմանը, կարողա հոգեկան հիվանդը, երեխային պաշտպանում է պետությունը, եւ ճիշտ է անում, որտեղ չես իմանա իր ծնողն ով ինչ տեսակ մարդ է, եթե նորմալ է, սա Աբրահամի պես վեկալում է իր երեխուն, ասում է բան եմ անում, նվիրում եմ Ալիևին, ասում եմ, եթե այս բարբարոս խոսքերը մեկը լսի Արգենտինայում, կսարսափի, ասի դա նորմալ է, դա ճուտ է։ Հա, բայց իրոք սարսափելու է, այդ սարսափելի էր գալիս։ Չգիտես, մենակ այդ լսել, դեդել լսեցին։ Հա, եւ համարվում է հերոսություն ու կրկնում է այդ մասին, պաշտոնապես։ Դու ես ասեմ, մի բան ասեմ Ժողովուրդ ջան, այդ ռուսական ռոպագանդան հիմի ժողովրդի մեջ այդ գյուղերով ամեն ինչով ինչ է տարածված, որ մի հատ օրինակ բերեմ, այդ ՀՇ-ի ժամանակ ռուսա ԿԳԲ-ն ուզում էր տղեկից մեկին վարկաբեկի էր։ Ազատության հրապարակում 100 հազարավոր այն ժամանակ մարդիկ քիշում էր դու հավաքված էին, բան հելան մեկ անկապ մեկը հելավ ասեց այդ տղայի անունը, ասեց Պողոսի մայրը ամբարոյական է, քույրը սենց է, քույրը ամբարոյական է, բան, այդ ամբողջ ժողովուրդը լսեց եւ կարծիք կազմեցին այդ պահին, բայց այդ տղին երբ որ իջավ, ինգերները հարց ինքը զարմացած ասեց, բայց ես քուր չունեմ, ախպեր ջան, բայց ժողովուրդը արդեն ինքը իմացան, որ քուր կան դեղ ամբարոյական քուր կա, բայց այդ մարդը իրականության մեջ քուր չունի, հենց հիմի այդ վիճակը ավելի վատ վիճակ է, որ ռոպագանդան այնպես է փռում, որ մենք չսեղմենք հանգած արևմուտքից ոչ մեկի ձեռքը, մենք չկանգնենք նրանց կողքը, դրա համար այդ ամերիկայի օրինակները, որ վերում ենք, հենց այն չենք գովում մենք, մենք ասում ենք իրականությունը, այստեղ այդպես է, երբ որ նոր ենք եկել, Վարդան ջան, իրիկունը ժամը 2-ին մեր զանգը տվեցին, բացինք պոլիսները կանգնած են, 4 հատ պոլիս դրան դեմը կանգնած են, վախեցանք, ոնց Հայաստանում չէ, որ գողե չլնես, միլիցեն կողքիցը դանցում ես, դու քեզ վադ էի զգում մի ձևի, վախեցանք, խառնվեցինք իրար, ես կինս, ասեցինք ինչ է պատահել, բան, ասեց ձեր հեռախոսից նոր զանգ ա եկի,
ուրեմն տղաս խաղացի պատահական կբելեր 9-1-1-ին էր կբե, այսինքն Ռով Վարյանների ընտածքում հետո ասեցինք, որ սենց բան է եղել, երեխան է ալի բան, ներողություն խնդրելով բան, դենց բան արեցին, գնացին, բայց ես պատկերացնում եմ, որ ես հիշում եմ իմ գլխու գալիկը տեղ, երևի Ամերիկա որ չկա, ես էլ չգիտեմ որտեղ կլնեի, երևի ասված բերեց ինձ տեղ, հասցրեց իմ ընտանիքի հետ, այդ պատմություններն, որ այդ ժամանակվա պատմությունն է, որ մենք չենք կարող մոռանալ, որտեղ դրա մեջ մենակ ես չեմ եղել, դրա մեջ եղել է շատ ճանաչված մարդիկ, մեկը Արկադի Վարդանյանն է եղել, որ նստել է քանի տարի այդ մարտե, այնքան անուններ կարող ենք տանք, դրա համար այդ պրոպագանդայից, այսօր սուտ պրոպագանդայից պետք է խուսափենք, պետք է ճիշտ լուսաբանվի, որ մարդը հասկանա, թե գուզ են գյուղացի աղջիկը, որ երեք կանգնած էր, բան էր, գովերգում էր, այս կարապասում էր, Սյունիք է, թող սյունեցիները մտածեն Սյունիքի մասին, երեք որից չեմ կարող էլ մոռանամ այդ դեմքը, և այդ դեմքերը ինչքան են կանգնած, դրանք այդ ձայներ են, որ վաղը ձայն են դառնալու, այդ պրոպագանդաների մասին պետք է անպայման լուրջ մտածենք, և նորից ասում եմ իմ մշակույթի ընկերներին, մի քիչ ստապվենք, հլը կանգնեք, նայենք ինչ ենք անելու, մի քիչ աշխուժացեք, հլը մի քիչ նայենք, ոչ մեկի ձայնը չեմ լսում, ասենք շատերի էլի արգե, կան տղաներ, որոնք մասնակցում են ամեն ինչին։ Գիտեք, ես երկու պարա երեք տարի առաջ էր փոքրիկ վերլուծություն գրեցի, երաժշտության էր վերաբերվում, բայց ոչ միայն երաժշտության, հիմնական իմաստը ինչու՞ն էր, որ ցանկացած մարդ կյանքի մի փուլում գոնե պետք է մի պահ կանգնի և փորձի մտածել, արդյոք այն ինչ որ ինքը հիմա անում է, այն ինչ ինքը մտածում է, այն ինչ ուղղությամ որ գնում է այդ mainstream-ով, այդ հոսքով պարտադրված, նույն կարողությունն է, նույն շրջապատն է, նույն թելադրանքն է կողքից, արդյոք ինքը դա ուզում է և արդյոք դա ճիշտ է ընդհանրապես, որովհետև շատ ժամանակ չենք էլ հասկանում, մեխանիզացված ենթագիտակության մակարդակ երախոսում ենք, բաղեր կրկնում ենք, և այլն ապրում ենք այդ նույն ռուտինայով, և շատ քչերն են կարողանում այդ վիճակից դուրս գալ, հա, որովհետև այդ վիճակից դուրս գալու համար պետք է կամք առաջին հերթին, որովհետև միանգամից քանդվել է ամբողջ կոմֆորտ գոտին, այդ կոմֆորտ զոնը փշրվելու է, այսինքն դու վարվանես պետք է ուրիշ ձևը խոսես, ուրիշ բան մտածես, փորձես նոր բաներ սովորես, և այլն և այլն։ Այս պրոպագանդայի բանի կոնտեքստի մեջ եմ ասում, մեզ մցրել են մի ունի մեջ, mainstream մեջ, որ պարտադրված կան արժեքներ աղբարների վերաբերյալ, ալևուտքի վերաբերյալ, արժեքների վերաբերյալ, հա, այդ ոստիկանի վերաբերյալ, և այլն, և այլն, և այլն, ու այս ամեն ինչը մեզ անդադ բերում է խփման նույն պատին, անդադ խփման նույն պատին, որ փշրվելով դարձել ենք ավազի փոշի արդեն, մի հատ ցանկացած կամի սենց շրում տանում է, ու այսօրվա մարդկանց վերաբերմունքը, որ տեսնում ես, Արցախի կորուստի, հազարավոր երեխաների սպանդի, Հայաստանի մաս-մաս շարնակական կորուստի, դնարմ ես, որ ոնց որ պետ դիմադրող, դիմադրող չկա սրա, շատ քիչ բացառություն, կարծես ինքնըստինքյան է գնում դա, նա, հիմա արդյոք մենք այդ ուժը գտնելու ենք մեր մեջ, մի հատ այդ ռուտ բանից դուրս գանք այդ վիճակից, հասես ասենք, լավ, մեթե մենք այս նույն բան անդատանում ենք ու գնալով պրծնում ենք, հարսել ենք արդեն տակի, տակի շերտ ամնացել, այն սուրճի մրուրն է, մենք կարողանալու ենք ստեղ, այ հենց այս պահին աթելակները սեղմել, մի հատ վերանայել, ռեստարտ անել, մի հատ մեզ ափգրեյդ անել, մի հատ նայել շուրջն էս ինչա կատարվում, նայել ընդեղ ո՞ Թայվան կա, նայել ընդեղ ոչ չգիտեմ, Լեհաստան կա, և այլ են Ֆրանսիա կա, և խոսքը նաև աշխարհ կա, այն գիտականներն ապացուցել են, որ աշխարհում Ռուսաստանից բացելի երկիր կա, և այս թելադրանք պարտադրված քաղաքականությունից, այս չեկիստական քաղաքականությունից բացի այլ բան կա, և որ Ամերիկայում քեզ չեն սպանում, և նախաճ չեն նախաճաշում երեխայի մսից, հա, այսպես այդ ամեն ինչը, որ մեզ ասվել է, դա մեծ սուտ է, և գուցե ժամանակն է կանգնել, մի հատ վերանայել,
Ու շատ դժվար է լինելու, որովհետեւ գիտեք, դա պետք է դուրս գալ այդ կոմֆորտ զոնայից։ Ունենալու ենք մենք այդ համարձակությունն ու ռեսուրսը այդ վիճակը փոխելու, թե սենց հասել ենք մնուլին ու սեր վերջանալու։ Ինչ կարծիքի եք։ Ես շատ լավատես եմ, ես գիտեմ, որ ունենալու ենք։ Մենք ունենալու ենք դա, անպայման ունենալու ենք։ Մեր գիտեք ինչի հաշվին, այն հաշվին, որ մենք 90 թվականը անցկացրինք այդ նույն հաշվին շատ դժվար տարիները։ Մեր կամքի, մեր ցանկության հաշվին առնելու տա, Վարդան ջան։ Ես լավատես եմ, մանավանդ որ ես լավատես եմ լինում կլինի։ Մի տարիներ առաջ Շիրազը Գյումրիում մի հատ տուն կար, ուզում էր միշտ քաղաքապետին ասում էր, այդ տունը դու ես ապրեմ, հետո մեռնեմ, տուն թանգարան կլինի, դենց է չտվեցին, բայց դրա առաջի հարկը տվեցին Ասլամազյան քույրերին, թանգարան է հիմի, գիտեք երևի լավ։ Հետո մի հատ եկավ, դենց տղա Ռոբերտի ժամանակներ, լավ տղա էր, փողով տղա էր, առավ այդ անամոթաբար առավ այդ թանգարանը, դադարեց թանգարանը, սարկեց մթերային խանութ։ Եվ շատ վատ զգացինք, պայքարեցինք նկարիչներս բան, բայց ես շատ լավատես էի, մի հատ ցուցահանդես էի կազմակերպել, քաղաքապետի մոտը ասի, որ ես լավատես եմ, կգա մի օր, որ այդ բանը պատկերասրահը վերականգնվի։ Չանցավ իմ ասելուց մի քանի ամիս, այդ խանութը դադարեցին, պատկերասրահի հրամանը եկա, որ պիտի շարունակվի, եւ մինչեւ այսօր շատ գեղեցիկ պատկերասրահ է։ Ես միշտ այդ նկատառումով, ես հավատքով մարդ եմ, ամեն աղոտքիս մեջ ես ասում եմ, որ ճիշտ է, մեծ բան եմ վերևից ուզում, որ Հայաստանի վիճակը կարգավորվի, մեր աղոտատեղերը թող մեզ հետ վերադառնա, Շուշին, Հադրուտը, եւ ես լավատես եմ, որ պետք է լինի այդ ամեն ինչը, Վարդան։ Ես ասաս աշխիք։ Գիտեք ինչ, սենց կներեք, սենց մի հատ ամեն հայ, որ Հայաստանում ապրում է, դուք էլ կարող եք մի հատ պրիմիտիվ հաշվար գանեք, ես մաթեմատիկ չեմ, բայց ես ապրել եմ Գյումրիում, Երևանում, բոլոր տեղերի ընկերներ, հարազատներ ունեմ, դուք էլ ունեք, չէ՞։ Ես մտածում եմ, որ այդ որ ասում են մարդ չկա, գնացող, կրվող չկա, իդեն իմ ամբողջ իմացած մարդկանցից պատկերացնում եք, ինչքան ճայելություն, ինչքան տղամարդու ես եմ ճանաչում եմ, ինչքան հարազատություն ունեմ։ Ընդամենը զինքոմը կանչել է երկու մարդու, մեկը քրոջս տղային է կանչել, մեկն է հորոխորս թորին է կանչել, որ գնաց Շուշի, որ Շուշիում տրակեց այդ բանը, ինքը վիրավորվեց, թե դեգավ, քրոջս տղային է կանչեցին, ասին գնա, երբ որ պետք կլինի, քեզ կանչեն։ Ես էլ զարմանում եմ, թե ասում են չկա, չկա, բայց մենակ իմ հաշվարկով, իմ իմացած մարդկանց, այն օրը ես հաշվարկ եմ անում կոբիտ, նայում եմ, որ մոտավորապես մի 5-600 հատ տղամարդ պատրաստ էր գնալու, բայց այդ կազմակերպողը այդ մարդը չկա։ Նույն հաշվարկը, Վարդան ջան, դու կարող ես անես, Գագիկը կարող է անի, չեմ տեսի ես, ում հարցնում եմ, հատուկ զանգով հարցնում եմ, թե ձեզ թուղթ եկել է զինկոմից, որ գնաք պատերազմի Հայաստանում։ Չէ, մեզ չի եկել, մեզ չի եկել, չի եկել։ Բա այս ինչ բան է, այս այդ Վովա Վարդանովի բերանը ցավաց այդ տղեն, որ ասեց աշխարհազորա պետք, եկեք պարաբեք, որ իմանաք ոնց են կրակելու այդ, այդ ամեն ինչը բերեց, հասցրեց այս աշճանի, բայց էլի ես ասեմ, ես լավատես եմ։ Վարդան ջան, քո տված հարցը քիչ դաժան հարց է, որովհետև շատ ես էլ եմ մտածել, արդյոք մի բան կփոխվի։ Իմ հույսը երկու բան կա, մեկ սերունդը, որ փոխվի, եւ մեկ մենք, եթե կարողանանք այդ սերնդի համար աշխատելու, զարգանալու հնարավորություն ստեղծենք, որովհետև այստեղ Ամերիկայում ընկերներ ունենք, շատ ուժեղ երեխեք կան, երիտասարդներ, լրիվ ուրիշ մտածողության, ասում եմ, կա ֆիզիկոսներ, քիմիկոսներ, դեղագործներ, հոգեբաններ, բարձր մակարդակ, իսկապես բարձր, լրիվ ամերիկյան մտածողությամբ, ասիկան համաշխարհային իմացությամբ, եթե սրանց 10%-ն էլ ասենք, եթե գան աշխատեն, ունեն մի քանի տարի, եւ գան, բայց դրա համար պետքա ստեղծվի, մենք պետք է ստեղծենք այդ հողը, որ իրան գա։ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակվանից
ողոքում էին, ես հիշում եմ, դե Հայաստանը փոքր է, ես ընկերներ ունեի, որ այդ ՀՀՇ-ի վարչության մեջ էին, ասում են, արա այդ աղբանները ուզում են, ինչա, դրսից պետք է իրանց յուղոտ տատիկներով ընտրություններին մասնակցեն, բան, հետո Ռոբերտ Էյկաբլերին կտրեց այդ ընտրությունները։ Եթե բացվի սերունդ է եկող այդ երիտասարդները, հետո հայությունը տարօրինակ ձևով հայկական արյունը, ասենք Արգենտինայում հայերեն շատ քիչ են խոսում համայնքում, որտեղ չկա, այնտեղ միանգամից մտնում ես իսպանախոսների մեջ, որ համայնքում չեն էլ խոսում, չեն էլ կարողանում։ Բայց այդ հայ երեխեքին, որ տենակ հաստունքերով, մեծ աչքերով, բոյով, բոլորը նույն ձևի։ Եվ չես կարա կորցնել, որ ասում են, կձուլվեն, կգնան, ոչ մի բանը չի ձուլվում, ոչ էլ գնում են, իրանք միշտ կան, բայց մեխանիզմը պետք է, նորից գալիս եմ, եւ մենք պետք է սովորենք աշխատել, շատ աշխատել։ Ես Նյու Յորքում շփվեցի հրեաների հետ, իրանք հպարտանում են, ասում են, աշխարհի ամենաշատ աշխատող մարդիկ մենք ենք, ասում են։ Աշխատանքը մենակ, տեսեք Չինաստանին ինչը փրկեց, աշխատանքը, Արդեն ջան, մենք չենք աշխատում, այդ լեգենդները թողեք, մեր պես արեստավորը, ի՞նչ արեստավոր, չկա, արդեն լրիվ ծուլա, տեսեք ինչ կոչեր ենք անում, ռուսը գա կռվի, ֆրանսիացին գա կռվի, ես ինչը գա զարգացնի, այնի լավ հարցը, դու ի՞նչ անես ախր։ Եթե ես աշխատելու կուլտուրան լնի, եւ կարողանանք հող ստեղծենք երիտասարդների համար, շատ բան կփոխվի։ Մի հատ փոքր պատմություն պատմեմ, այստեղ ես ցուցահանդես արեցի, մի հատ ջահել աղջիկ, ասենք 30-40 տարեկան, որ արդեն իր գործ ունի, միլիոնատեր ամեն, եկավ եւ վերացական աբստրակտ գործեր շատ առավ, մայրը, որ 5 կոլեկցիաներ, ասեց աղջիկս խենթ-խենթ բաներ կենե, ասում է, ես Հակոբ Հակոբյանը կսիրեմ, Էլիբեգյանը կսիրեմ, ես հասկացա, ասում եմ, հայրենիքին օգնելու համար շատ անոր պատկերները անոնց գնաց են, հասկացաք, հասկացա, թե ինչ փոփոխություն կա, նա առել է այդ անունները, որտեղ իրան այդ ներկայացվել է, գիտեք, տարիներ շարունակ, հետը, իսկ առնում այն, ինչ որ իրան պետք է, ինչ որ սիրում է, որտեղ սրա ուղեղը ավելի բաց է, սա չի ֆիքսված այն անունների, Էլիբեգյան, իրա համար բանա, ինտերնացիոնալն է, մեծ նկարչության մասին տեղյակը, հասկանում են, արդեն փոխված մարդիկ են, շատ հետաքրքիր են, մեր այստեղ երիտասարդները շատ ուժեղ են, շատ, այդ որ միտինգներին բանին է, Հոլիվուդում, որ նայում ես, ուղղակի վառվում են, եւ իրանք պետք է անեն, նրանք պետք է միանան Հայաստանի երեխեքի հետ, պետք է գնան, գան, սովորեն, մենք պետք է Հայաստանը սարքենք մեր տունը, եւ դուրս աշխարհում աշխատենք, հասկանում եմ, ուստեից պետք է անընդհատ գնա լցվի Հայաստան, այնքան արագ փոքր երկիր է, ինչա դա։ Դե մասնագիտության բերումով աշխարհը շատ են պատտվել տարբեր տեղեր, ու ես եկել եմ երկրակացության, որ Հայաստանի հիմնական, հայկական աշխարհի, այսպես ասած, ամենամեծ հարստությունը իր կապիտալը չի, ֆինանսական, իր մասնագիտական ռեսուրսն է, ինչպես դուք եք ասում։ Այո, այդ մասնագիտական ռեսուրսի 5%-ը, 5%-ը նույնիսկ օգտագործելու պարագայում Հայաստանը մի քանի անգամ, նա ոչ թե կարելի համատել Վրաստանի կամ նույնիսկ Իսրայելի հաջողության հետ, ավելի, որտեղ եթե Վրաստանում ներդրումներ են արել, փողեր են ծախսել ոստելուն դասը, մենք պատրաստ ենք, դասիակված կա, մասնագետները կան, մեխանիզմները կան, եւ ամենակարևորը այդ մարդիկ, այդ մասնագետները, իրենք նոր աշխարհի, նոր հարաբերությունների տրող են, իրանք մեզ նման, մենք ինչքան ուզում ենք, մենք մեկ վերադասենք, մենք սովետի սերունդ ենք։ Ճիշտ է, մեր կեսը փչացած։ Այս սովետի դրոշմը, հա, մենք այդտեղ ազնիվ խոսում ենք դրա մասին, բայց 90%-ը վախում է նույնիսկ դրա մասին լսի, որովհետև իր մեջ արդեն ինքը կոնֆլիկտ է ունենալու, ինքը զրկվելու է իր կարծրատիպերից, ինքը ստիպած պետք է ներողություն խնդրի, ստիպած պետք է նոր բան սովորի, բան վերանայի, իսկ դա մի քիչ ինչ ասեմ, ստանդարտ ուղերի համար դա բարձր բան է, դժվար պրոցեսներ է, խփում է, չի երիկում։ Իսկ այս երունդը, որ մենք ունենք դրսում արդեն պատրաստի, ճիշտ արժեքներով, ճիշտ աշխատանքային հարաբերություններով, չկողմ բացված, էլի,
Չսովետականացված։ Նույնիսկ չեն մտածում, որ տենց բանկա աշխարհը։ Իրանց գործն է հետաքրքրում։ Չգիտեն էլ կա, չկա։ Չկա։ Ինքան իսկ համակարգ կարող է։ Մենք այդ համակարգը ընդամենը պետք է բերել, օգտագործել Հայաստանում։ Այսինքն Հայաստանը որ պահին դառնա կոորդինատորը հայկական աշխարհի։ Այդ է մասը։ Կոորդինատորը։ Ստեղ ներդրումներ պետք է բացարձակապես։ Ներդրումներ նյանք են գալիս արդեն։ Ամենամեծ ներդրումի շա մասնագետ ցարքերը դու մասնագետներն ունես գրող։ Դու մասնագետներն ունես ու մասնագետների ծախսելու դու մի կոպեկ չես ծախսել։ Այ Սաշիկի նման, Ձեր նման, բայց բոլոր ընկերների նման մարդիկ գնացել են, դաժան կյանքով ապրել են, երեխեքի կրծության են տվել։ Մի հատ բան ասեմ, կարևոր խոսքը շա տեսեք ինչ եմ ելին անալիզանելով ես նկատել, որ երբ որ մենք խոսում ենք գործից, կապ չունի ինչ գործ, մենք իրար չենք հոշոտում։ Երբ որ խոսում ենք անձից, անձնական, մենք իրար հոշոտում ենք, որտեղ մեկս մյուսին չի հանդորժում։ Հիմա ամենաագրեսիվ բանի տեխնացուները այդ 4 հոգին են։ Եթե ուշադրի լսեք այդ 4-ին, բոլորը խոսում են իրենք իրենցից։ Այ ես հեսա գգամ, այնի ասում ես ու բոլ հասկացաք ինչ է։ Բոլորը առաջ են մղում իրանց անձը, բայց գործից չեն խոսում։ Ոչ ոք չի ասում ոնց։ Իսկ երբ որ այդ կներեք, ասում եմ, փոքր մարդիկ խոսում են անձերից, մեծ մարդիկ խոսում են երեխաներից։ Այո։ Իսկ երբ որ հիմա ասենք, քանի որ այժմ դա ժողովրդական բևեռի մասն ենք խոսում, երբ որ ինքը թեզը առա, կոնցեպտը առաջարկում, ասում է սրա վրա պետք է աշխատել։ Երբ որ այս միավորումը անհատ չունի, որ ասի, այս ես եմ ստեղծել, ասենք մարդկանց խումբ են, որին բոլորը հարգանքի արժանի մարդիկ են, որ լծվել են մի գործի, եւ բամբասանք չկա մեջները, որտեղ գործ են ուզում անել։ Ես ուզում եմ, որ մեր արվեստագետները, մտավորականները հասկանան, որ այ մարդ օգնեք սրանց, որտեղ իրանք գործի մասին են խոսում, չի խոսում, որ ես Ղարաբաղը սենց կանեմ, հեսա գգամ, չգիտես Սերժին կփռեմ, կուտեմ, կհոշոտեմ։ Տարբեր են, արդեն որակական մեծ տարբերություններ կա։ Փոխեք ձեր գլուխը, գիտեք։ Եվ եկեք աշխատենք։ Չէ խոսում դամաս։ Դա դժվար է ասել, փոխիկը շատ դժվար է։ Օրինակ Սերժիկը գիտի, որ իրանք չեն խոսում այդ մասին, բայց Սերժիկը գիտի, որ եկան ինչ կա, ինչ է կատարվել։ Այդ բաներ կա, որի մասին չեն ասում։ Ինչի ասում բարսազային գալու պալագայում։ Մենակ լուսրացիա բառը, դա ի՞նչ է։ Այդ կատակ բառ չի։ Այդ ամեն ինչը մեջն է արդեն։ Եվ դա ինձ ավել ասել նշանակում է մանրացնել, փոշի ասել, արժե զրկել ընդհանրապես այն ինչ որ պետք է ասի։ Բայց քանի որ դուք արդեն երկրորդ անգամ անդադարում եք այս թեմային, ես աշխատում եմ միշտ երևույթներից ուղիղ։ Երևույթների մասին խոսել, չֆիքսնել ինձ բանը։ Քանի որ արդեն երկրորդ անգամ ազգային հիշարակական դեպքից խոսեցի, ես էլ ուզում եմ երևույթից խոսալ։ Երկու երեք ամիս առաջ էլ, երբ որ ես Ժիրա Սեֆիլյանին հարցազրույց էի անում դեկտեմբերին, ասում էի, պարոն Սեֆիլյան, ուզենք, չուզենք, մեր ժողովուրդը անհատ է ուզում, որ իրենից պետք է գնա։ Ո՞րն է լինելու ազգային ժողովրդավարական բևեռի այդ մարդը, որ պետք է վերցնի այս ամբողջ իդեան, որը մենք միշտ խուսափել ենք անձնականացնելու, անձնավորելուց, հա, ով պետք է լինի այդ մեկը, որին կսեց համապատասխան պետք է տանի առաջ։ Ինքն այն ժամանակ ասեց, ունենք արդեն ասենք, բայց այտենց անցավ ամիսներ, մոտավորապես արդեն 5 ամիս։ Հա, մենք էս վերջերս իմացանք ով այդ անհատը։ Ես չգիտեմ, այն ժամանակ ինչ էր, թե չէ։ Ճիշտ ասած, սկզբից թեմա մենք ենք անկեղ խոսում ենք։ Ես տարան ուսանկի մեջ էի, ես չգիտեի ինչ մտածեի, մտածում եմ դե եւ որոշել եմ, ու մի բան գիտեմ, որ որոշել եմ։ Ես անձամբ չեմ շփվել Վահե Գասպարյանի հետ։ Այդ առիթը չեմ ունեցել։ Մի անգամ հետո հարցազրույց արել։ Դուք ինչ եք կարծում, այդ երևույթը մարմնավորող ու մենք միշտ խոսափում էինք իրենք։ Հաջող ընտրություններ ըստ ձեզ։ Ասենք ես նոր այդ մասին եմ խոսում։ Տեսեք Ամերիկայի պես երկիրը, նույնիսկ Ռուսաստանը, Ֆրանսիան, անհատը պետք չի, պետք է գաղափարը, ծրագիրը շարունակողը լինի։ Ես կգամ կգնամ մյուսը կգա, տեսեք այս երկիրը Տրամպը գա թե Բայդենը, իր ծրագիրը չի փոխվում։ Դա մշտապես մնում է։ Եթե վերջին աշխուր մի օր մենք հասկանանք, որ մեր անձը
կարևոր չի, եղանք մի շղթայի մի օղակը, հիմա եթե, հա, արդեն դա մեծ բանը, ես ուզում եք օրինակ բերեմ, ըստ իս ավելի հոգեբանական, որ հսկայական ավերածություն արեց, մենակ մարդկային, օրինակ Ռոբերտ Քոչարյանը, որ Ղարաբաղին դուրս թողեց, չէ, միշտ ասում են, ինչի համար, գիտեք, ես ասեմ, պարզ մարդկային մեծամտության, լկտիության արդյունքը, որտեղ նա չէր հանդուրժի, որ իր կողքը որևէ ուրիշ Ղարաբաղցի մասնակցեր այդ ընտրություններին, ասես ինքը պիտի փայլատակ, ես վստահ եմ, որ դա հոգեբանական ճղճին, պատկերացնու՞մ եք ինչքան ճղճի հիմա, եւ այդ էգոիզմի այդ ցուցադրությունը հսկայական զոհերի ու գլխացավանքի արդյունք դարձավ, եւ այտենց ելնում է արվեստում եւ ամենտեղ, որովհետև եթե ես եւ դուք խոսում եք երաշխությունից, պետք չի որ ես իմ մասին խոսամ, որտեղ մենք ավելի լավ խոսանք երաշխությունից, ես ու Սաշիկը ժամերով կարանք խոսանք արվեստից, բայց եթե որ ասեմ, Սաշիկ, գիտես, ես այս ցուցահանդեսում այսքանով առան ենք, ինքն էլ իրան ասի, մենք բնականից սկսում ենք կոնֆլիկտի մեջ մտնել, հիմա եթե Հայաստանը մի օր այդ ծրագիրը դրված, եթե այդ եմ ասում, որ բոլորս աշխատենք, եւ արդեն եթե ծրագիրը ունենք, հիմա եկեք բոլորով աշխատենք, այս ծրագիրը ռեալիզացնենք, մատերիալիզացնենք, ամենադժվարը աշխատելն է, չէ՞, Շառլ Ազնավուրը օրինակ ինչով է մեծ, որ ինքը ոչ թե մեծավոր աստղ է, այլ մնայուն աստղ է, այս մնայուննա կարևոր, հասկանու՞մ, թե չէ աստղ մի օր կհելնես, մյուս օրը կընկնես, դա արժեք չունի, հիմա եթե մենք աշխատենք, դա կփոխանցվի մյուս ծերունդի, մյուս ծերունդը այս նույն ծրագրի վրա կաշխատի, մետո մյուսը, պատկերացնու՞մ եք ինչ կլինի, հզոր մի հատ բան կստեղծվի, եւ մենք պետք է երջանիկ ենք, որ օղակենք ընդհանրապես, ինչա պատահել, ինչա հանճարների սպորտային մտածողություն ունենք, արվեստագետները ուզում են իրար հաղթեն, արա ասում ես, ախր սա սպորտ չի, գնա կռվի այնտեղ, ստեղ ոնց կարանք, մեկ տարբեր նկար, ես ու Սաշիկը բացարձակ տարբեր մտածողություն ունենք իրար, բայց պատկերացնու՞մ եք ես ու ինքը կռվենք, կամ դուք երաժիշտ եք, ես Քանով գալիլ էլ մեծ ֆիլիսոփաներից մեկը շատ լավ ձևակերպում կարդացի վերջերս, ասես կյանքը մարդկային կյանքը, ինքը competition չի, մրցույթ չի, ինքը cooperation է, ինքը համագործակցությունը, այսինքն համագործակցության արդյունքում է շեդևրները ծնվում, համագործակցության արդյունքում է Չինաստան ծնվում, այո, եւ մյուս ազգերը, որ մենք հիմա մեծ շանս ունենք, ես միշտ Արգենտինայում էլ եի ասում, այմար ասում եմ, այնքան խորը հարգանք ունեն հայերի նկատմամբ, չեմ չափազանցնում, մենք լուրջ, ես հասկացա, մենք շատ լուրջ բաներ կարող ենք, եւ մարդիկ գիտեն, կողքից գիտեն, երբ որ ինչ որտեղ ուզում են ինձ ներկայացնել արգենտինացի բան, իտալացիները մի երկու օր հետո ասում են, չէ, դու ասում են արգենտինացի չես, դու հայ ես, զգացվում, ասում դու հայ ես, հասկանում ես, հիմա ինչի թողենք այդ, մենք այդքան խեղճ չենք, ինչքան ուզում ենք բան անենք, ուղղակի այդ արժեքները պետք է երևի հավաքել ու դնել մի հատ սիստեմի մեջ, մեկ սիստեմի մեջ ու կզարգանա ամեն ինչ։ Հարցիդ Վարդան ջան, այդ հարցը որ ասեցի, ես դրա մասին ճիշտ ասած անտած վերջերս մտածում եմ, ես էլ չեմ ճանաչում Վահեին, որ ներգրավել են, իրա ելույթներն եմ լսել, միշտ դրական էներգիա է թող, շատ պատրաստված է, հա, շատ պատրաստված մարդ է, եւ մտքով գիտեք հետ եմ գնում, հիշում եմ այդ Լևոնի ընտրությունները, մնացածների ընտրությունները, տեսել ենք, դե բոլորը մեր ժողովրդի մեջ կա մի հատ ոգևոր միամտություն կա, որ ինքը չի իմանում ով էր այդ պահին Լևոն Տեր-Պետրոսյանը, երբ որ բռնեցին Մոսկվա տարան, եկավ Զվարթնոցի չավ, լավ հիշում եմ, բռնեցին ազատության հրապարակ, բայց մենք չէինք իմանում ու մենք տանում, մենք հետո իմացանք ու մենք տանում, եւ միշտ մտածում եմ, ասում եմ, ես որ այդ միտինգներին լինեմ, հիմի կանգնած լինեի, մի բանկ խնդրեի, ես համոզված եմ, որ Բևերի տղաներից կամ ով որ պետք է լինի դրական կերպարներից, իհարկե ես նկատի ունեմ, մի հոգի չի, այսինքն վարչապետ կարող է մեկը լինի, մեկը նախարար, մեկը ես իմ ինչ, այս պաշտոնների են, չէ՞, բաժանվելու, ես շատ խնդրած կլնեմ, որ ձեր հոգևոր արժեքները բարձր պահեն այդ մարդիկ, երբեք միմյանց հետ վեճի չգնալ, հանում մեր ժողովրդի, որտեղ մենք տեսանք ՀՀ-ի տղեկը
Վանոն ում հետ կանգնեց, Լևոն ում հետ կանգնեց, Վազգեն Սարգսյանը մասնադվեցին, Գագիկը ասացի նման պետք է համախմբվեն, հոգևորը պետք է չկորցնեն, ես նրա ուղագի խնդրած կլնեմ, ովեր որ անցնի, ես համոզված եմ, կուզենայի որ իմ ուզեցած մարդը անցներ, մեր ուզեցած մարդը անցներ, Հայաստանի վիճակը շատ լավանար, իհարկե մենք պետք է անպայման նպաստենք դրան, բայց այդ վեճի առիթը հետագա կարծում եմ, որ չի լինի, բայց թող չլինի, աղոթենք, որ չլինի այդ պաշտոնակրին, ոնց որ հիմի է գնում, անկապ մարդում մի հատ կարող են տանեն, տնեն, ես իմինչ պաշտոնի բան, թող չլինի, ամեն մարդ թող զբաղվի իր գործով, եւ երեխեքին հոգեվոր կներես Վարդան ջան, երեխեքին շատ կարևոր է հոգեվոր զարգացումը, ըստեղ որ կինը դպրոցում 10-ից տալիս առավոտ եկեղեցում հավաքվում էին երեխեքը, աղոթում էին, նոր մտնում էին դասարան, դրա համար մի հատ լավ ասացված կա, ասում է, եթե փոքրուց երեխուդ մոտ Քրիստոսից Աստծո չես խոսում հոգևորականությունից, երբ որ մեծացավ երեխեդ Քրիստոսի հետ երեխուդ մասին ես խոսելու, այ թող չլինի այդ ամեն ինչը, ավելի լավ է ես չեմ տեսե հոգևոր զարգացած մարդ, դա կլինի Լեոնարդոն, դա կլինի մեր գրողները կամ ով ուզում է լինի մեծ մարդիկ, չեմ տեսե որ հոգևոր զարգացած մարդու մեջ չարություն լինի, այն մարդու մեջ որ չարություն կա այսօր, ուրեմն այդ բանը պակասում է նրանից։ Ես մի թեմա եմ ուզում մամա շատ ցավոտ ձեր քննարկել, երևի դուք էլ առիթ ունեցած կլինեք զարմանալու և ինչու չէ նաև շոկի մեջ ընկնելու վերջերս բացահայտվող օրեկան բացահայտվող մեր ժողովրդի մեջ ցամոք շերտերի մասին, որ մենք նույնիսկ այդ մասին չենք էլ իմացել, որ դա հնարավոր է, ասում եմ երբեք չենք մտածել, որ կարողա մեր ժողովրդի մեջ լինի ինչ-որ տեսակ շերտ, որի համար միևնույնն լինի, պատերազմ ենք թե չէ, մարդիկ զոհվում են թե չէ, իր երկիր մտել են թե չէ, իր երկրի մի մասը պոկել են իրանից թե չէ, ինքը վաղը ապագա ունի, ինքը կարա անվտանգ ապրի թե չէ, օրեսօր մենք տեսնում ենք, ասենք, շերտեր եւ վերաբերվում իմ համար օրինակ, օրինակ նոր եւ ոչ հաճելի տհաճ, դուք ունեք այդ նույն զգացողությունը։ Այո, ես այդ զգացողությամբ ճիշտ ասած մի անգամ չէ, որ այդ զգացողությունը ունեցել եմ, որտեղ շատ մարդիկ, որ կանգնում են այդ Ռոբերտի կամ Սերժի կողքը, նրան այդ մարդկանց բոլորս էլ շատերին գիտենք, նրանք հենց այդ քո ասած զգացողության մարդիկ են, մենք խոսում ենք այդ մարդկանց մասին, նրանք հայրենիք հասկացողությունը այդ մարդկանց մոտ չկա, ինչի մասին է խոսքը, պատերազմ է գնացի, այսքան մարդ է զոհվե, այսքան, նրանք մտածում են իրանց հարստությունը չկորցնելու մասին, ամեն ինչ անեն, որպեսզի իրանց թալանը, իրանց ավարը պահպանվի, եւ հենց այդ քո ասած է, ինձ թվում է, որ այդ շերտի մարդիկ են, որ այսօր արդեն պարզ ի հայտ են գալիս, ովքեր են իրանք, կա Հայաստան, չկա Հայաստան։ Ես կարծում եմ, որ նախ Սաշկի ասածը ճիշտ է, այդ տեսակն է, կա մի հատ ուրիշ տեսակ, արվեստի մեջ կոչվում են կոնֆորմիստներ, այսինքն ընդհանրապես, որ իրանք իրանց կոմֆորտի համար ամեն ինչ կտան, մենակ չխանգարես իրանց, դրանք կիսակենթանի մարդիկ են կամ երևի կենթանի էլ չեն։ Ես որ անդադ շեշտում եմ այդ աշխատանքի բան, եթե ուշադրի լսեք մարդկանց խոսակցությունը, օրինակի համար հիմա արվեստագետներ կան, որ անդադ խաղաղության մասին են խոսում, խաղաղություն, բայց չեն ասում խաղաղություն ումից ես ուզում առաջի հերթին, ում մոտ է այդ խաղաղությունը, որ դու ուզում ես, նախ պետք է պարզենք, թե խաղաղությունն ինչ է, ինքը կա թե չկա, ես գրեցի, որ չկա խաղաղություն, իրականում չկա, խաղաղությունը պատերազմի պատրաստվելու ժամանակաշրջանը, հետո դուք չեք մտածում, որ այդ խաղաղությունը պետք է միշտ պաշտպանել, տեսեք Ֆրանսիան, Ամերիկան, հզոր երկրները, դաժե Ռուսաստանը նույնիսկ, այդ խաղաղությունը պաշտպանում է, թե չէ որ չպաշտպանի, ինքը կորցնի, այսինքն ոնց պտտվում ես, խաղաղություն ես ուզում, թե ինչ է, դու պետք է ուժեղանաս, ուժեղանալու համար դու պետք է աշխատես, մենք պետք է ազգով աշխատենք, իսկ այդ մարդիկ, դրանք ծույլ մարդիկ են, ուղղակի նա որ ասում անպիտան, ինուտիլ, որ ինուտիլ են իրանք, իրանք ոչ մի ձևով դրանց չես կարա օգտագործես, դրանք ամեն մեկը մի հատ դիմակ ունեն, ցավոք սրտի ամեն հասարակության մեջ կա,
չեմ ուզում վիրավորեմ, բայց այստեղ մարդիկ կան, որ արդեն 40 տարի ապրում են ոչինչ չանելու։ Ոչինչ չանելու։ Դու գիտես Ամերիկան այդ հնարավորություն տալիս է, որոշ չափով թոշակա տալիս, մի քիչ էլ կողքից ավանտյուրաներով են գնում։ Ոչ մի բան։ Հիմա այդ տեսակն է, եւ իրենք երջանիկ են էլի, չի ասենք, բնության մեջ եկա, բայց դրանց պետքա որ մենք ուշադրություն դարձնենք։ Լավ, տեսանք, ճանաչեցինք, պետքա գնանք առաջ։ Մեղք են։ Ես ուզում եմ վերջում մեր զրույցի ոչ թե լավատեսական, մենք ուզում ենք որպես նկարիչ դուք նկարեք հայ մարդու այն տեսակը, սիրուն գույները, այսինքն թողուն գույների ընդունությունը ձեր վրա բնականաբար, նկարեք հայ մարդու այն տեսակը, որը երկիրը բերելու այն մակարդակին, ինչի մասին մենք բոլորս երազում ենք, նկարեք այդ մարդու բարերով։ Սաշիկը նկարի, ես էլ կարտագրեմ։ Չէ, տեքստը ողջանալու դեր ունի կարծիքով, եթե ես նակը կստուրագրեմ։ Իմ կարծիքով ես այդպես էլ անում եմ, երբ որ 88 թվականին երկրաշարժ եղա Հայաստանում, շատ հարազատներ կործրեցի ես, շատ բարեկամներ կործրեցի, բայց նույն ձևի վառ գույներով նկարում էի ես, Գագի երևի հիշում է, ես նկարում էի, ու հետո դա մի մոմենտի այդ ժամանակահատված ընկա, որ բոլոր մարդիկ սկսեցին նկարել օխրաներով կամ սևերով, գյումրեցի կային տղեր, որ սևերով բան նկարում էին, այսինքն իրանք ուզում էին ասեն, որ երկրաշարժ եղե, ավեր եղե, ես կարմիր կամ տեղում, ես միշտ գույներով չեմ նկարում, պիտի սևով նկարեմ, գերեզմանի գույնով պիտի նկարեմ, իհարկե սևն էլ է շատ լավ գույն, ես սև գույնի հետ պրոբլեմ ունեմ, բայց ես նկարում էի իմ վատ գույներով, ու անտադ ինձ ասում էին, ես ոնց որ դու չփոխվեցիր, այդ կամ բան տեսար ու չփոխվեցիր, բան, գիտեք ինչի չփոխվեցի, որովհետև իմ հոգու զգացողությունը չուզեցի ոչ մի այլ զգացողությունների հետ փոխել, չուզեցի անկախ նրանից ոչ մի, ասում եմ շատ վատ բաններ տեսա, բայց չուզեցի ոչ մի բանի հետ փոխել, եւ այսօր ես մտածում եմ, որ ես ճիշտ եմ արել, ես նկարում եմ այն մարդուն, նկարել եմ ու հիմի էլ եմ նկարում, Վարդան ջան, այդ քո ասած հերոսին, այդ մարդուն, որը պետք է փրկի մեզ, որը հենց այդ փրկիչի դիմանկարն եմ նկարում ես, ես այդպես պետք է գնամ եւ այդպես պետք է ավարտեմ, Էդա, ուրիշ հնար ճարճ չկա, երևի Գագիկը շարունակին ինձ էլի։ Իհարկե, ինչ էլ ասեմ, շարունակություն դառնում, անշուշտ, ես կուզեի, որ մենք շատ ուժեղ լինենք, ուժեղ ոչ միայն ֆիզիկապես, ընդհանրապես, եւ եթե այդ մարդը մի օր կոտրի մեր, գիտեք, այդ կոմպլեքսավորված տրադիցիոնալիզմը, կոմպլեքսավորված, վատ իմաստով եմ ասում, որ կարողանա համարձակորեն աչքերը բացի նայի աշխարհին, որ կարողանա հասկանալ, որ պետքա գրավել, վերցնել, վերջին հաշվով ինչ էլ ուզում ես անես, բանը կա այդ խնդիրը, եթե դու ուժեղ ես, քեզ սահմանները չեն հերիքում, ոչ մի հատ ուժեղ կենդանու չես կարա ցեպով կապես, ինքը պետք է դուս գա մեկը։ Ես կուզեի էդի դրա մասին շատ սերունդների մեջ մտնել, եւ թուր կարծիք կա այս քրիստոնեության մասին, որ Սաշիկը անդադ խոսում է, ես տարբեր փիլիսոփաների մոտ կարդացի այդ մասին, եւ ինքս էլ վստահորեն ասում եմ, որ դա ուժեղների կրոն է, շատ շատ դժվար եւ ուժեղ մարդ, տեսեք, քրիստոնեությունը խաչակիրներ ծնեց, ասպետական հսկայական օրդերներ, թույլերն են սարքում իրան թույլ, եթե ասենք հավատքի մեջ են խորացած, այդա ես միշտ ասում եմ, պատկերը գրացել ունեմ, աստվածներին մենք խոնարհվում ենք նրա համար, որ իրանք ուժեղ են, եթե մենք օրանում ենք ուժի մասին, մենք շատ բաց ենք, գիտության ուժը, արվեստի ուժը, սիրո ուժը, աշխատելու ուժը, շատ պիտի աշխատենք, ես չեմ ասում իրար սիրենք կամ իրար օգնենք, եթե մենք սկսենք միասին աշխատել, տես շատերն ասում են չինացիները իրար օգնում են, իսկապես Արգենտինայում ես երբեք չեմ տեսել չինացին որևէ մեկի մոտ աշխատի, նույնն է հրեան, տես բան չկա, բոլորը միասին են աշխատում, շփվում են, ես ընկերներ ունեցել եմ, բայց
գործի մեջ միասին են։ Այդտեղ հասկացա, որ իրանք գործով միասին են, իրանք շահը մի հատ է։ Եթե մենք կարողանանք գտնվենք միմյանց շահերի ոլորտում, շատ կզարգանանք, գիտեք։ Եթե ասենք հայ գալերիստները ուզենան արվեստագետին ներկայացնեն, պատշաճ, ոչ ծիծաղելի, եթե մենք հայրենիքի հետ կապերը ստեղծենք, չեմ կան, դժվարանում եմ ասել։ Բայց մի բան վստահ կարող եմ ասել, պետք է աշխատենք։ Տեսեք, արդեն քանի անգամ այդ բառը ասեցի, ամեն ինչ կնմադրան հավատացեք, Վարդան ջան, չկա տենց բան, չկա տենց, ուրեմն մի հատ բանը, Սանտիագոն, Տիագո, կա, Չիլիի մայրաքաղաքը, հենց իր անունով է, հանդիպում է Սուրբ Պողոսին, դա կաթոլիկ եկեղեցու պատմությունն է, Սուրբ Պողոսը ասում է, միայն Աստծո հավատով մարդը կհասնի երանության, Տիագոն ասում է, ոչ, հավատով ու աշխատանքով։ Սա է, եթե դու գնաք Բրազիլիա, տեսնեք Սան Պաուլան, աշխարհի ամենամեծ քաղաքն է, Արգենտինա գաք, Չիլի, Մեքսիկա, ինչ հսկայական քաղաքներ են սարքե, հիսականները, այդ իզուտները իրանց հավատով, որոնք այդ Սանտիագոյի ասացով են շարժվել։ Այդ հսկայական քաղաքների ցիվիլիզացիայի հիմքը տենց է դրվել։ Ես համոզում եմ, շատանքը պետք է կուլտ սարքենք ուղղակի, ոնց որ ասեմ, իմ հրեա բարեկամներն են ասում, ու ասում եմ, չէ, չինացիները պարզ օրինակ, մենք է կարող, չէ։ Քրիստոսը դրա համար ասում, մարդու խոսքեր մի ներեք, մարդու գործերին ներեք, աշխատանքին։ Եվ ուրիշ հանճարի խոսք ունի, մենք շատ ենք սիրում իրար փնովելու, և ուզում եմ, որ դուք էլ քաղաքականության մեջ եք, ավելի շատ երևի փնովանք կստանաք, հանճարի խոսք ունի, ասում, անպտուղ ծառին ոչ ոք քարով չի խփում, որտեղ այնտեղ բան չկա, ինչ խփես։ Իսկ երբ որ դու աշխատում ես, քեզ նաև շատ բաներ են, փշեր են սպասում այնտեղ, որտեղ դու սկսում ես բարձրանալ։ Աշխարհի որևէ երկիր, որ դու գնում ես, մանավանդ եվրոպական երկրներում, քեզ բոլորը նորմալ են ընդունում, մինչև այն պահը, երբ որ զգում են, որ քո ամբիցիաները դեպի վեր են տանում։ Հենց ուզում ես բարձրանալ, իսպանացին, իսպանյան ասում, օ՜, ես մեր երկիրն է, դու գնա այնտեղ կոշիկ մաքրի, աման լվա, այնտեղ հանգիստ ես, հասկանում ես։ Ես կարծում եմ, որ մենք ուժեղ ենք և շատ տաղանդավոր ենք, ես Արգենտինայում համոզվեցի, որտեղ նոր եկած տղաները մի քանի տարի հետո իրանց գործ ունեցան, իրանց տունը, և տեղացիները սկսեցին իրանց մոտ աշխատել, իրանց ֆաբրիկաներում, շատ արագ զարգացան, ինչն է պատճառը, և միլիոնների եկամուտներ ունեցան, իմ ընկերները հենց։ Ինչն է պատճառը, որ նույն բանը չեն կարա ստեղծեն Հայաստանում, պետք է գտնենք ու հանենք էտի, ոչնչացնենք էտ ամեն ինչը։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, վերջում երևի ասեմ, որ իմ պատկերացած հայը, որ ես մեզ այդ վիճակից պետք է հանում։ Հա, մեր հարցը մենք էլ մեր հարց քեզ տանք, որն է այդ հայը։ Այն հայնը, որ նախ լիարժե գիտակցում է իր ով լինելը, իր միսիա ունենալու հանգամանքը, իր նախնիների արժանի հետ նորդ լինելու պարտականությունը, հենց ինքը սկսեց դա գիտակցել, ամեն ինչ փոխելա։ Ուրիշ բան է, որ դու գիտես, որ քո նախնին եղել է, ասեմ, չի գիտեմ, գյուղացի համբոն, որ մեզ համուզում է։ Ուրիշ բան է, որ դու մտածում ես, որ քո նախնին եղել է, ասեմ, չի գիտեմ, Հայկնահապետը կամ Տիգրան Մեծը կամ դու Սասունցի Դավթի հետ նորդ ես։ Դրանք կարդինապես փոխում է ամբողջ քո աշխարհ ընկալումը, մասշտաբների ընկալումը և ֆունկցիոնալ քո տեղը կյանքում, որտեղ գյուղացի համբոն ոչ ոք է, ինքը մեկն է, որ իր երեխուն տարավ գցեց բազազարպենների միջավայր, որ ինքը դառնա հերթական բազազարպենը, հասկանում եք, մեր ամբողջ սովետական դաստիարակությունը այդ բազազարպենների միջավայրում գոնե չմահանալու բաններ, հա, լավագույն դեպքում մի հատ ուրիշ, անգլերեն another բազազարպեն դառնալու պերսպեկտիվաներ, ու միջև այսօր Հայաստանում
es բանը մրցակցությունը ստեղ է գնում դառնալ մի եւս բազազարդ մեկ այլ բազազարդը ես մի բան ասեմ ասեք Սասուցի Դավիթի անունը որ տվեց ուղակի շարունակությունն է ես իմ ինստիտուտի դիպլոմային աշխատանքը Սասուցի Դավիթի ծնունդը արեցի Միջելոց Կարեն Դեմրճյան եկավ, շատ շնորհավոր է, ծը վերջը, հետաքրքիր շատ մարդ էր, մի հետ իր հետ եմ հանդիպել։ Բայց որ պահը ընտրեցի այդ նկարի, ես հասկացա, որ էպոսի ամենակարևորագույն պահը ոչ թե այն է, որ Դավիթը Մսրամելիքին կիսում է կամ մհերը երթմակոտոր էր եղել, երթումը ժխտել էր, եթե կհիշեք, եւ եթե ինքը Խանդուտի հետ քներ երկուսն էլ կմահանա բայց այդ ազգում հայերը չունեին Դավիթ եւ Դավիթի ծնունդ էր պետք եւ այդ մհերն ու Խանդուտը գիտակցաբար իրար հետ քնում են եւ ծնվում է Դավիթը եւ նույն օրը երկուսն էլ մահանում են հա հիմա ես նկարեցի Դավիթի ծնունդը երկու կողմը այդ մհերն ու Խանդուտը որ արդեն եթերային բաներով եւ մեջտեղը մի հատ ծերունի որ այդ Դավիթը փոքր շարժման մեջ որտեղ փոթորիկը հենց իր մեջ է կուտակված։ Եվ այդքան որ մենք խոսում ենք հենց այդ բանը ոնց որ Նիչեն ասում, եթե մենք սուպերմեն չենք կարող դառնալ գերմարտ, բայց մենք կարող ենք հողը դառնալ, որի վրա այդ մարտը կարա ծնվի։ Հասկան, դրա համար ես որ միշտ ասում եմ այդ շխտան, եսի նկատում եմ, էդի ես վստահորեն կարող եմ ասել, որ մենք կարող ենք գոնե դա, թողան մեր ուսերի վրա կանգնի այդ Դավիթը կամ այդ գերմարտը եւ կլինի եւ մի հոգի չի լինի։ Ես ասածս դա է։ Ասածս դա է։ Ինչ բան է որ քո տեսակը բազազարդելն է։ Ու մեկ է, հա, ու մեկ է ասենք Դավիթը կամ Դավիթի ծնողները, որոնք մի հատ բան էստեղ ճշտեն, որոնք երկիրը մենակ անտեղ չթողելու համար, այո, ժառանգ ապահովելու համար զոհաբերեցին իրենց կյանքը։ Մեր ու Խանդուտը զոհաբերեցին իրենց, որ երկիրը առանց ժառանգ չմնա, առանց ռեկավար չմնա։ Էպոսի ամենակարևորագույն կետն է։ Այո, այսինքն արդեն միանգամից փոխվում է կյանքի կոնցեպցիան, որ ապրելու իմաստը, գործողությունները փոխվում են հենց այդ դրամաբանության մեջ, իմ կարծիքով ստեղ ավանալի, չգիտեմ։ Ես այլ sense նկարեցի, իմ նկարն էլ այս sense։ Չէ, չէ, համաձայն եմ։ Շնորհակալ ենք Վարդան ջան, ընդունելու համար մեզ, շատ հաճելի։ Շատ շնորհակալ ենք Վարդան ջան, շնորհ, հետաքրքիր զրույց է շատ, շատ շնորհակալ ենք։ Եթե մենք էլի կանիպենք։ Աստված քեզ ուշ տա, երանդություն եւ առողջություն տա, որ շարունակես նույն ձեւի ապրել։ Միասին, մենք այդ օղակն էինք, որ իրար բռնած պետք է դառնանք հողը, այն մարդու համար, որ պետք է ծնի այդ սուպեր մարդը։ Դավիթին պետք է ծնի, այո։ Ստեսուն, հաջողություն։ Ստեսուն, հաջողություն։